Դուք դիտում եք Արավոտյան լուրերը, ձեզ հետ է Լիլի Թումանյանը, բարև ձեզ։ Ժամի գլխավորությունների համարոտ։ Արման Թաթոյանը հայտնել է, որ Գեղարքունիքի և Սյունիքի բնակիչները դիմել են մարդու իրավունքների պաշտպանին, քանի որ արոտավայրերում անօրինական ներկա է ադրբեջանական զինուժը։ Էմանուել Մակրոնը հայերեն գրառում է կատարել Facebook-ի իր էջում։ Ադրբեջանի զինված ուժերը ներխուժել են հայկական տարածք, նրանք պետք է անհապաղ հետ քաշվեն, գրել է Ֆրանսիայի նախագահը։ Իսրայելի պաշտպանության բանակը հայտնել է, որ օդուժն ու ցամաքային զորքերը հարձակման են անցել Գազայի հատվածում, զոհվել է 113 պաղեստինցի։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հայտարարել է, որ իսրայելական բանակի սկսած ռազմական օպերացիան Գազայի հատվածում կշարունակվի այնքան, որքան անհրաժեշտ կլինի Իսրայելում խաղաղությունն ու անվտանգությունը վերականգնելու համար։ Ի պատասխան Համասը իսրայելական բնակավայրերի ուղղությամբ արձակել է ևս 150 հրթիռ։ Իսրայելը մերժել է հրադադար հաստատելու Եգիպտոսի առաջարկը։ Արևելյան Երուսաղեմում եւ Հորդանան գետի արևմտյան ափում իսրայելցի իրավապահների հետ տեղի ունեցած բախումների հետևանքով վիրավորվել է մոտ 140 պաղեստինցի։ Այս շաբաթը գերհագեցած էր դեպքերի զարգացման ընթացքով։ Նիկոլ Փաշինյանը դարձավ վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար, նոր խորհրդարանական ընտրությունների օրը արդեն պարզ է, և մինչ այս ամենը որոշվում էր, Իլհամ Ալիևը հանդես էր գալիս հայտարարություններով այն մասին, որ Ղարաբաղյան հարցը այլևս քննարկման կարիք չունի, և որ Միջանցքի բացումը նոյեմբերի 10-ի ստորագրված Երակոմ հայտարարության կետերից մեկն է, որին ուված լուրջ քայլեր են իրականացնում Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի փոխվարչապետերի մակարդակով։ Այս հայտարարությունը հաջորդեց Ադրբեջանի մուտքը, մեր միջազգայնորեն ճանաչված սուվերեն տարածք, որը հայաստանյան արդեն ժամանակավոր իշխանությունը հաստատեց, դեպքերի զարգացումից հետո միայն, կես գիշերն անց միայն։ Այս ամենի հանգուցալուծումը տվեցին փորձագետները։ Հայաստանի Հանրապետությունը դադարեց գոյություն ունենալ որպես պետություն և որպես անկախ աշխարհաքաղաքական միավոր։ Շաբաթը մեկնարկեց ազգային ժողովում Նիկոլ Փաշինյանի Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնում նշանակելու մասին հարցի քվեարկությամբ։ Մեկ կողմ 1-դեմ և 76 ձեռն պաձայների հարաբերակցությամբ Փաշինյանը երկրորդ անգամ չընտրվեց վարչապետի պաշտոնում։ Հայաստանի Հանրապետության 7-րդ գումարման ազգային ժողովն արձակվեց, ինչին հետևելու են նոր խորհրդարանական ընտրությունները։ Նախագահ Արմեն Սարգսյանը ստորագրեց ազգային ժողովի արտահերտ ընտրություն նշանակելու մասին հրամանագիրը։ Ազգային ժողովի արտահերտ ընտրությունը կանցկացվի 2021 թվականի հունիսի 20-ին։ Մեր ամենամեծ խնդիրը իհարկե 44-օրյա պատերազմն է և այն զարգացումները, որ տեղի են ունեցել Ղարաբաղի հարցի շուրջ։ Այս մասին ազգային ժողովի հատուկ նիստին հայտարարեց Նիկոլ Փաշինյանը, անդրադառնալով ազգային ժողովի պատգամավոր Սերգեյ Բագրատյանի հարցին, թե Փաշինյանը որն է համարում վերջին 3 տարիների կառավարման իր ամենամեծ ձեռքբերումը և որը ամենամեծ ձախողումը։ Ազգային ժողովի հատուկ նիստի ընթացքում անկախ պատգամավոր Թագուհի Թոմասյանը հարց ուղղեց Նիկոլ Փաշինյանին, նշելով, որ հարցը մարտի 6-ին գրավոր ներկայացրել է, բայց պատասխան դեռ չի ստացել։ Ինչ հիմնավորումներ են քաղաքային պայմաններում ծառայություն իրականացնող ոստիկանության սպան կոչումով լեյտենանտ ավելի բարձր վարձատրվում, քան հակառակորդի հետ անմիջական շփման գծում մարտական հերթապահություն իրականացնող և նրանից կոչումով 2-3 աստիճան բարձր զինվորականը։ Արդյոք քաղաքային պայմաններում ծառայություն իրականացնող ոստիկանության սպայի ծառայությունը շատ ավելի կարևոր է, ծանր, քան պետական սահմանների պաշտպանությունը իրականացնող սպայինը։ Շնորհակալություն։ Հարցին Փաշինյանը տվեց հակիրճ պատասխան, քանի որ հարցը գրավոր է ներկայացրել, պատասխանը կստանա գրավոր։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության շենքի հարակից տարածքում մայիսի 10-ին տեղի ունեցած վթարի հետևանքով տուժած 2 քաղաքացի տեղափոխել էին Հերացիթի 1 համալսարանական հիվանդանոց։ Հիշեցնենք, որ Կենտրոնական բանկի մոտ խոշոր վթարը տեղի էր ունեցել Նիկոլ Փաշինյանին ուղեկցող մեքենայի մասնակցությամբ։ Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը մայիսի 10-ին ընդունեց Ֆրանկոֆոնիայի խորհրդարանական վեհաժողովի պատվիրակությանը, Ֆրանկոֆոնիայի Եվրոպայի տարածաշրջանի առաքելության ղեկավար Ժան Շարլ Լուպետոյի գլխավորությամբ։ Պաշտպանը նշել է, որ միջազգային կազմակերպություններին են ուղարկվել 297 տեսանյութի և լուսանկարի վերլուծություն հայկական կողմի զինծառայողների և քաղաքացիական անձանց նկատմամբ ադրբեջանական վայրագությունների, հայկական պատմամշակութային ու կրոնական ժառանգության ոչնչացման ու անարգանքի վերաբերյալ։ Արման Թաթոյանը Ֆրանկոֆոնիայի խորհրդարանական վեհաժողովի պատվիրակության ուշադրությունն է հրավիրել Ադրբեջանի նախագահի հայտնած ելույթների վրա և շեշտել, որ նրա ելույթներն ավելի են բորբոքում ադրբեջանական հասարակությունում հայատյատությունը, դրանք վտանգում են տարածաշրջանում ժողովուրդների միջև խաղաղությունը։
Երուսաղեմում լարված իրավիճակը սկսվեց մայիսի 7-ին, արաբ երիտասարդի և ոստիկանության միջև բախումները բռնկվել էին մայիսի 8-ի երեկոյան, այնուհետև շարունակվել տարածվելով տաճարի լեռան և Ալ-Ակսա մզկիթի տարածքում։ Դրանք իրենց գագաթնակետին հասել են մայիսի 10-ին, երբ հրեաները նշում էին Երուսաղեմի օրը։ Բախումների սկզբից ի վեր Գազայի հատվածից ավելի քան 1600 հրթիռ է արձակվել Իսրայելի ուղղությամբ։ 850 հրթիռ հատել է Իսրայելի սահմանը, եւս 200-ը ընկել Գազայի հատվածում։ Բախումների ընթացքում կան զոհեր եւ վիրավորներ, այդ թվում խաղաղ բնակչության շրջանում։ Իսրայելի բանակը հայտարարել է, որ ոչնչացրել է Համասի հետախուզության հանգուցային դեմքերի, այդ թվում Համասի ռազմական հետախուզության անվտանգության բաժնի ղեկավարին ու նրա տեղակալին։ Սուրբ Աթոռում Հայաստանի Հանրապետության նախկին դեսպան Միքայել Մինասյանը Facebook-յան գրառում է արել, որին կցել է նաև պրոդյուսեր Ռուբեն Մխիթարյանի պատրաստած հոլովակը Անտինիկոլ շարժման մասին։ Հայաստանը մահաբեր Նիկոլա վիրուսից ազատելու համար մենք սկսում ենք Անտինիկոլ շարժումը։ 2018 թվականից այդ վիրուսը ներթափանցելով մեր երկիր և օգտագործելով մեր հայրենակիցների հույսերն ու հույզերը, քանդեց պետությունը, մահվան դատապարտեց մեր 10,000-ից ավելի հայրենակիցների, զրկեց մեզ հայրենիքից, հաղթանակից ու արժանապատվությունից, կամ մենք կհաղթենք մահաբեր վիրուսին և կսկսենք արժանապատիվ ապրելու հիմքեր ստեղծել, կամ վիրուսը վերջնականապես կկործանի մեզ, այլևս չկա սպասելու ժամանակ և իրականությունից փախչելու տարբերակ։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը Բաքու կատարած այցի ժամանակ Ադրբեջանի նախագահ Իլյա Մալևի հետ հանդիպման ընթացքում հայտարարել է, որ չնայած բարդությանը, Լեռնային Ղարաբաղի տարածաշրջանում սահմանների հետ կապված խնդիրները լուծելի են։ Այժմ մենք պետք է զբաղվենք ցամաքի մանրամասներով, կան սահմանազատումներ և սահմանագծումներ, ամեն ինչ պարզ չէ, բայց մեր համոզմամբ ամեն ինչ լուծելի է։ Ռազմական փորձագետները դիվանագետների մասնակցությամբ կարող են համաձայնության գալ փոխընդունելի լուծումների շուրջ, շեշտել է Լավրովը։ 40 կիլոմետրանոց Զանգեզուրի միջանցքը, որը մեզ բաժանում է Նախիջևանից, կբացվի։ Այս մասին հայտարարել է Ադրբեջանի նախագահ Իլյա Մալևը։ Նա նշել է, այդ միջանցքի բացումը նոյեմբերի 10-ին ստորագրված Եռակոմ հայտարարության կետերից մեկն է։ Փաստացի ստորագրումից հետո Ադրբեջանի, Հայաստանի և Ռուսաստանի փոխվարչապետերի մակարդակով աշխատանքային խումբը շատ լուրջ քայլեր է ձեռնարկել այդ հարցի շուրջ։ Ադրբեջանը կկատարի իր բոլոր պարտավորությունները, նշել է նա, հավելելով, որ ռուսական երկաթուղիները Հայաստանի երկաթուղիների սեփականատերերն են, այդ պատճառով Բաքուն այդ հարցն ավելի շատ քննարկում է ռուսական կողմի հետ։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունն հայտարարություն է տարածել, որ մայիսի 12-ի վաղ առավոտյան ադրբեջանական զինուժը սահմանների ճշգրտման հիմնավորմամբ փորձել է որոշակի աշխատանքներ իրականացնել Սյունիքի սահմանային հատվածներից մեկում։ Հայկական ստորաբաժանումների ձեռնարկած միջոցառումներից հետո ադրբեջանական զինվորականները դադարեցրել են այդ աշխատանքները, նշված էր Պաշտպանության նախարարության հայտարարության մեջ։ Իսկ արդեն կառավարության նիստում Փաշինյանը հայտարարեց, որ Սև Լճի մերձակայքում կան ադրբեջանցի զինվորներ ու այնտեղ նաև մեր զինվորների ներկայությունը կա մեծ թվով, բայց իրադարձությունը ռազմական էսկալացիայի չի հասել, փոխհրաձգություն ու բախում չկա։ Հայաստանի Հանրապետական Կուսակցության գործադիր Մարմինը հայտարարություն է տարածել, որում ասվում է. Հայաստանի Հանրապետական Կուսակցության գործադիր Մարմինն իր մտահոգությունն է հայտնում Սյունիքի շուրջ ստեղծված իրադրության, մասնավորապես մարզի Սև Լճի հատվածում ադրբեջանական զորքերի պետական սահմանի ապօրինի հատման և 3.5 կիլոմետր խորությամբ առաջխաղացում իրականացնելու կապակցությամբ։ Ներկայիս ԱՊԿ-ի վարչակազմը չի տիրապետում Հայաստանի տարածքային ամբողջականության պահպանման և պետության ինքնիշխանության վերականգնման ոչ ներքին, ոչ արտաքին գործիքակազմերին։ Գործադիր Մարմինը նաև արձանագրում է, որ գործող վարչակազմի պաշտոնավարման յուրաքանչյուր օրը մեծացնում է Հայաստանին ու Արցախին հավաքական առումով հայ ժողովրդին սպառնացող վտանգները։ Մարիամ Փոքրիկյան, Մարի Մանուկյան, Արմնյուս։Շաբաթվա իրադարձությունները քննարկելու ենք Միացյալ Հայաստան Կուսակցության նախագահ Երվան Թարվերդյանի հետ։ Բարի լույս, պարոն Թարվերդյան։ Մենք չենք կարող շրջանցել արդիական թեմաներից մեկը՝ Սյունիքում տեղի ունեցող զարգացումները, և ինձ հետաքրքրում է ձեր մոտեցումները ստեղծված իրավիճակում, ինչպիսի պատկերացումներ ունեք, հաշվի առնելով մի հետաքրքիր նրբություն։ Սովորաբար բիզնեսի մեջ շատ մեծ նշանակություն ու դեր ունեն բանակցային հմտությունները։ Երբ որ մարդիկ գիտակցում են դիմացինի շահը և սեփական շահը, և հասկանում են, թե ինչպես կարելի է ընդհանուր հայտարարի գալ, սա առաջին հարց։ Եվ երկրորդ հարց,
Արդյոք հիմա բանակցելու ժամանակն է, թե ոչ։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Ճիշտ է, բանակցային փուլեր միշտ լինում են կյանքում, ոչ միայն բիզնեսում, նաև արտաքին քաղաքականությունում։ Սակայն, երբ ասում են հայտնի մուլտֆիլմի նման հարևան երկրի հրեշները եկել են, ասում են ձեր երկիրը մեզ տվեք, ինչ բանակցության մասին է խոսքը։ Երբ որ գալիս են և շրջափակում քո պետության խմելու ջրի երկրորդ զապասը, ինչ բանակցության մասին է խոսքը։ Երբ որ մենք հայտնում ենք, որ Հայաստանը չլինելով նավթային երկիր, ունենալով առելի ջրային ռեսուրսներ, էլ ավելի հարուստ է, ամենայն դեպս ես միշտ շեշտել եմ, որ Հայաստանը իր ընդերքի հաշվին, իր ջրային ռեսուրսի հաշվին և այլ ռեսուրսների հաշվին շատ ավելի տնտեսական լավ վիճակում է, քան նավթային երկրները, հասկանում եք իրավիճակ է, երբ բանակցությունները տեղի չեն, իրավիճակ, երբ 200 ադրբեջանցի հատում են սահմանը և չունենք սահմանապահներ, բանակ, ուր են նրանք։ Ես ցանկանում եմ հասկանալ, բանակը միայն նրա համար է, որ քաղաքական հայտարարություններ անի։ Բանակը նրա համար է, որ որոշի վարչապետն է սխալ, թե ինքը, ուր է գլխավոր գերագույն հրամանատարը, ինքը նրա համար է, ինչու այս դեպքում, ինչ որտեղ այստեղ մոդերատորի դերը։ Նա հայտարարել պատերազմի ժամանակ մոդերատոր է եղել, ոչ թե գլխավոր գերագույն հրամանատար։ Եթե իրեն հարմար է, ինքը ասում է, որ ես եմ։ Եվ ես հետո երեք հետևել եմ անվտանգության խորհրդի նիստը, երբ հայտարվում է, մենք չենք կարող հանդուրժել կամ ինչի մասին է խոսքը։ Մենք հզոր ազգ ենք, իսկ մոբիլիզացում հայտարվել է, միգուցե առանց բանակի ազգը կարող էր այդ 200-ին գերի վերցնել և փոխանակել այն 200-ի հետ, որոնց կեղեքում են Բաքվում։ Երբ որ մենք խոսում ենք բանակցությունների մասին, այնուամենայնիվ հիմա բանակցությունների փուլ է, անգամ Ռուսաստանի զինվորականության ներկայացուցիչներն են բանակցում, դեռ բանակցում ենք, ինչ թեկուս շահարկման գնալով կարելի է հասնել փոխհամաձայնության, այսինքն եթե դեռ բանակցում ենք, դեռ հələ ոչ մեկ իրար վրա չի կրակում, այնուամենայնիվ փորձում ենք ինչ-որ ձևով համոզել, փորձում են համոզել, որ սա սխալ քարտեզ է, որ սա մեր տարածքն է, որ դուք պիտի առաջ չգաք, որ դուք պիտի հետ գնաք, պատկերացնենք պայմանականորեն, կա գործարան, առաջի հարկ մտնում է 200 հոգի, ասում է այս առաջի հարկը իմն է, տարբերակ մեկ, պարեկային, պահակային միջոցներով դու շպրտել, տարբերակ երկու, իջնել, բանակցել, օրինակ ես մի անգամ տենց բանակցել եմ, երբ որ հանրային ռադիոյի մտել, որովհետև կամ տարբերակ պետք է վնաս ֆիզիկական հասցնես, կամ պետք է բանակցես ինչ-որ ձևով, փորձել հասկանալ իրենց շահը և հետաքրքրությունը որն է, և արդյոք մենք ունենք իրենց հետ համադրելի շահեր, չէ որ օրինակ Գորիսի ճանապարհը մենք սուսուփուս տվեցինք, այսինքն ինչ-որ բան մենք տվել ենք։ Ցավը նրանում է, որ բանակցությունների ունակություն չունեցող անձինք պետք է իրականացնեն բանակցություններ, և եթե ես լինեի երկրի ղեկավարը, ոչ թե անվտանգության խորհրդի գրասենյակից կփորձեի բանակցել ՀԱԲ կամ Ռուսաստանի դաշտության հետ, անձամբ կգնայի սահման և ինքս կհրավիրեի Ադրբեջանի նախագահին, կասեի, եթե տղա ես, արի տեսնենք հարցը ոնց են կարգավորում։ Բայց չէ, որ դու գիտեք… Ոչ, չկա, բայց այս դեպքում երբ… Մենք ունենք հիմա այդքան զոր, այդքան տեխնիկա, մենք բավականին թուլացած ենք, մեր բանակը բարոյալքված է, մենք ի վիճակի ենք այդպես խոսելու… Ղեկավարը միայն կարող է ոգևորել թե ազգը, թե բանակը, եթե մենք լեռնային դիրքեր Ղարաբաղում մարտավարական զիջում ենք, որի մարտավարությունը ես չլինելով զինվորական պրոֆեսիոնալ երբեք չեմ կարողանում ընկալել կամ հասկանալ, ինչ է նշանակում լեռնային դիրք մարտավարական առումով զիջել, երբ լեռնային դիրքի պահելը անգամներ ավելի հեշտ է, քան դաշտային, որտեղ արդեն գործում է զինտեխնիկայի առավելության առումով գերակայությունը, իսկ մեր տղաները, հերոս առյուծ տղաները, որոնք անգամ հարթավարային դիրքեր էին պահում, նայում էին մահվան աչքերին այդ լուսավոր տղաները և չեն զիջում ադրբեջանցիներին, չգիտեմ ինչու, մենք միշտ զիջողի դիրքում ենք, չկա այդպիսի բան,
չենք զիջելու մեր տարածքները ու դիմելով թե Ռուսաստանի Դաշնությանը, թե ՀԱՊԿ երկրներին, մենք ինչու ենք նրան սպասում։ Սպասենք, որ կգա ոսկե ցուլը և կօգնի այս ազգին։ Սա այն դեպքն է, երբ մենք վստահություն չունենք մեր մեջ, որ մենք կարող ենք, և անպայման սպասում ենք, որ կողքից ինչ-որ մեկ կգա և կփրկի մեզ։ Ինքս միշտ շեշտել եմ, որ չպետք է սպասենք ինչ-որ մեկին, մենք ազգ ենք, պետք է համախմբվենք, և մեր հարցերը ինքներս կարգավորենք մեր ձևով։ Եթե մենք չկարողանանք, միայն այդ դեպքում թող մեր գործընկերները գան և օգնեն մեզ։ Միթե Ռուսաստանի Դաշնությունը կամ Ղազախստանը պետք է սպասեն, որ կամ ուղարկեն իրենց զորքը կամ զինվորները, որ մեր սահմանները պահեն։ Ինչ է, պետություն ես, թե ոչ։ Եթե դու պետություն չես, իրավունք չունես լինել աշխարհի քաղաքական քարտեզում, իսկ մենք հզոր պետություն ենք և աշխարհում դեռ մեծ միսիա ունենք անելու։ Փորձենք հասկանալ դրա տնտեսական բաղադրիչը։ Մենք շատ լավ գիտենք, որ պատերազմ վարելը թանկ է։ Դու պետք է ունենաս ուժեղ տնտեսություն, որ կարողանաս լոգիստիկա կազմակերպես, որ զենքո զրահ գնես, որ կարողանաս մատակարարես քո զորքերին։ Մենք շատ լավ գիտենք վերջին 3 տարվա ընթացքում ինչ վիճակում է գտնվում մեր տնտեսությունը, բավականին նվազ են մեր դիրքերը, մեղմ ասած նվազ են մեր դիրքերը։ Հիմա, երբ որ դու հնարավորություն չունես այդ ամենը գնելու, ստիպված դու պիտի արդեն խնդրես ինչ-որ մեկին, բայց ներկա պահին, հաշվի առնելով պահուստային ռեսուրսները, հաշվի առնելով ներուժը, միգուցե սփյուռքի ներուժը, ինչ կանեիք դուք այսօր այս իրավիճակում, տնտեսական այս իրավիճակում, ռազմական այս իրավիճակում, երբ որ անգամ եթե տեղի ունենան հունիսի 20-ի ընտրություններ, և եթե պատկերացնենք տեսականորեն, դուք ընտրվել եք, դարձել եք մեծամասնություն, դուք այս բոլոր խնդիրները ստանալու եք ձեզ որպես բեր, ժառանգություն։ Այնուամենայնիվ, լինի այսօր, թե լինի հունիսի վերջ, այդ խնդիրների լուծման մասին արդեն պիտի որ պատկերացնեք առաջին հերթին ինչ եք անելու, ձեր առաջնահերթությունը։ Նախ ասեմ, 30 տարի առաջին հաղթանակից հետո, 94 թվականից 3, մեր պետությունը չգիտեմ ինչու, չգիտեմ ինչով է զբաղվել։ Ինչ նկատի ունեք։ Ասեմ ձեզ, մենք ունեցել ենք սահմաններ, սահմանագծեր, ուր են այն դիրքերը, որ պետք է արդեն կառուցված լինեին։ Ուր էին այն դիրքերը, որ նահանջի ճանապարհին պետք է կառուցված լինեին։ Արցախ, նաև Հայաստան։ Արցախը դա հայկական է, դա հայկական երկրորդ հանրապետությունն է, և անկախ նրանից, որ մենք նույն ազգս ենք ապրում երկու պետությունում, կանխատեսելով երբևիցե հնարավոր վտանգը, Հայաստանի սահմանային բոլոր դիրքերում պետք է կառուցված լինեին կառույցներ, ինժեներական կառույցներ։ Դուք հարցնում եք տնտեսություն, 3 տարի, հա, մինչև այդ համակարգված կոռուպցիա, ես հայտարարում եմ դա առանց վախենալով։ Վստահ եք։ Իհարկե վստահ եմ։ Ես ուզում եմ պետք է շահարկել։ Ես մի թիվ եմ ուզում բերեմ, դա թվեր են, միջազգային թվեր։ Կներեք։ Կա կոռուպցիայի ընկալման թիվ և կոռուպցիայի իրական թիվ։ Կոռուպցիայի ընկալման թվով Հայաստանը ընկալում էր որպես 80%, իրական կոռուպցիայի թվով 30%։ Ես տեսաբան չեմ, ես պրակտիկ եմ, եղել եմ բիզնեսում։ Վիճակագրական տվյալներ եմ բերում։ Գիտեք ինչ, ես եղել եմ բիզնեսում, ես դա ամբողջը տեսել եմ, միգուցե ինքս սկզբունքորեն չեմ մասնակցել այդ գործընթացներին, վճարել եմ ավելին, քան այն ընկերությունները, որոնք օգտվել են կոռուպցիայի էլեմենտներից։ Հետագայում 3 տարի մենք գոռում ենք, որ 3.5 միլիարդ դոլարի ներդրումներ ցանկացողներ կան, սակայն դա միայն ասում ենք, իսկ ուր են վերջի ամիսների ինչ-որ մի ներդրումները, կան աննշան ներդրումներ, միգուցե, սակայն համակարգված ներդրումներ, ներդրումային դաշտը բացակայում է։ Ինքս ամեն օր զրուցում եմ Սփյուռքի մեր հայրենակիցների հետ, բոլորին երևի թե հայտնի է, որ Երվանդ Թարվերդյանը տարբերվում է նրանով, որ նրան ընդունում է աշխարհասփյուռք Սփյուռքը։ Ես երեք մոտ 1 ժամ զրուցել եմ Գերմանիայի դաշտության մեր հայրենակիցների հետ, զրուցում եմ Ամերիկայի Միացյալ Դաշտակից նահանգների մեր հայրենակիցների հետ, Ռուսաստանի դաշտության, հայտարարել եմ ինքս, որ ես խիստ պրոհայկական եմ, ես բոլորի հետ ունեմ շատ լավ հարաբերություններ, բոլորը ցանկանում են տեսնել վստահելի կառավարություն, բոլորը ցանկանում են իրենց հայրենիքում ներդրումներ անել։ Ինչպես։ Հիմա ես ևս մի հարց տամ, որ մեզ համար պարզ լինի, թե ինչպես
ու ինչ ենք ուզում հասկացանք, իսկ ինչպես ենք դա անելու։ Նորից բիզնեսից օրինակ, բիզնեսում սովորաբար չկան ազգություններ, չկան սահմաններ, կան շահեր։ Եվ շատ հաճախ բիզնեսի շահերը եւ պետության ազգային շահերը տարբեր են։ Օրինակ, հիմա ազգային պետական շահերից բխում է չհամագործակցել Թուրքիայի հետ։ Բիզնեսի շահերից բխում է ստանալ մաքսիմալ շահույթ անգամ Թուրքիայի հետ համագործակցելով։ Հիմա հարց. Եթե երբ դուք լինեք ղեկավար, հասնեք ձեր նպատակին, որն է լինելու առաջնահերթությունը, շատ փող աշխատել, թե պահպանել պետական շահը, կհրաժարվեք արդյոք բիզնես շահույթից, եկամուտներից, ես նկատի ունեմ պետական մասշտաբով, միայն թե պահպանեք ազգային շահը։ Մենք լինելով ազգային սկզբունքներով ձևավորված կուսակցություն, առաջնահերթ ենք համարելու ազգային շահերը, մենք պահպանելու ենք ազգային ավանդույթները, ազգային մշակույթը, Թուրքիա հարևան պետություն, որին ես միշտ համարել եմ թշնամի։ Համենայն դեպս կարելի է կարգավորել հարաբերությունները անգամ թշնամու հետ, սակայն այսօր մենք տեսնում ենք թշնամի երկիր։ Բազմիցս քննարկել են սահմանների բացելու հարցը։ Ես որպես տնտեսական ոլորտի ներկայացուցիչ իհարկե նպատակահարմար գտնում եմ սահմանները բացելը եւ հիմնավորում, որ սահմանի ֆիզիկական բացումը, մաքսային կետերի տեղադրումը չի նշանակում թուրքական լոլիկի կամ թուրքական արտադրանքի միանգամից ներհոսք Հայաստանի Հանրապետություն, կա օրենսդրական սահմանափակումներ։ Մենք կարգավորումներ մտցնել։ Միանշանակ առանց կարգավոր կարտոնություններ ստացել։ Խնդրեմ, չեն կարգավորել եւ ունենք սահման, ունենք սահման Սևլիճը, չունենք անգամ պետական սահմանը մարդիկ չեն կարողանում կարգավորել, սահմանապահներ դնել։ Մեկ անգամ կամ երկու անգամ շեշտել եմ, եթե վստահ ես, որ կարող ես անցակետ սպասարկել որպես պետություն, խնդրեմ բացի, եթե վստահ ես, որ կարող ես օրենսդրությամբ կարգավորել, որ կարողնակ կարգել թե թուրքական հնարավոր պոտենցիալ ներդրումները, եթե դրանք լինեն, որովհետև վտանգ կա վերածվել անգամ քննարկվում է ուսումնական հաստատություններում հյուրանոցային համալիրներ կառուցել, ինչի մասին է խոսքը, սակայն կա միջազգային փորձ, դու ունես երկրներ, որոնց ներդրումները քո պետությունում բարենպաստ են, եւ պետություններ, որոնք ցանկալի չեն, որոնց ներդրումները ցանկալի չեն, օրենսդրական դաշտ, սահմանափակումներ, սահմանադրություն վերջի վերջը, երբ որ անհրաժեշտ է սահմանադրական դատարանի նախագահային ընդամենը դատավոր սարքել, հա, իջեցնել պաշտոնը, որովհետեւ մեկը հաշվել է, թե քանի միլիոն դրամ ծախսվեց, նկատի ունեմ ամբողջ ազգային ժողովի անձնակազմը, պատգամավորները իրենց քննարկման ժամը, ինչ նստեց պետության վրա, որպեսի սահմանադրական դատարանի դատավորներից մեկը, որը նախագահ էր, դառնար դատավոր, ֆունկցիոնալ ընդամենը կաբինետը փոխվեց, նրանք ունեն միևնույն քվեարկության իրավունքը, իսկ երբ որ պետք է կանոնակարգվի օրենսդրություն, մենք չգիտեմ ինչու, միգուցե այս դեպքում էլ եք սպասում, որ Ռուսաստանի դաշտությունից կամ ՀԱԲԿ-ի երկրներից գան եւ կանոնակարգեն մեր պետությունները, ասել եմ եւ կրկնում եմ, 30 տարի մեր ժողովրդին բոլորը միահամուր, մեր բոլոր ղեկավարները սխալ կառավարման մեթոդիկա են ընտրել, միգուցե ժամանակ առ ժամանակ դիտվել է դա անվտանգ, միգուցե ժամանակ առ ժամանակ դա դիտվել է կանոնակարգված, միգուցե վերջին ժամանակները դա ապա շնոր կառավարումը, համենայն դեպս պետք է ձևավորվի լրիվ նոր կառավարման մոդել, պետք է համախմբվի ազգը, բազմիցս շեշտել եմ, եւ այս իրավիճակը, երբ որ չգիտեմ ինչու սահման այցելելու փոխարեն մենք այցելում ենք Մեղրի կամ Սիսիան, մենք օգտվում ենք մեր պետական պաշտոնից եւ նախընտրական պայքար ենք անում, գնայք սահմանը տեսնեիք, տեսնեիք դուք դիրքեր ունեք, թե չէ, ոչ թե գնայք հրահրեիք, դիտակցելով, որ պոտենցիալ հնարավոր է Սյունիքի մարզում հրահրում կամ ինչ-որ իրավիճակներ ժողովրդի հետ, հա, չգնայք քաղաք, եթե վաղը Սյունիքում մեկ այլ տարածքից ներխուժում լինի, կամ ինչպես ասում են Ջերմուկում, Վայքում, Վայոց ձորում, կամ Տաուշում, ի՞նչ ենք անելու, արդյոք կառավարության անդամները կամ շտաբականները, հայտնի պաշտպանության նախարար
նախարարության այցելում են սահմանը, որը իրականում ցավոք գոյություն չունի։ Հիմա հարց, այդտեղ որոշակի հակասություն չեք տեսնում հաստատի ԱՊԿ-ի կառավարության հետ գնալ ոչ թե ձեզ նկատի ունեմ, այլ հարցակ բոլոր քաղաքական ուժերին գնալ այն էլ այս իրավիճակում արտահերտ ընտրությունների, եթե դուք լինեիք օրինակ ղեկավար երկրի եւ ստացվել է այդպես, որ դուք նշանակել եք ընտրությունների օր, բայց ձեզ մոտ արդեն սենց իրավիճակ է, դուք շարունակեիք այդ գործընթացը, թե դուք գտնում եք, որ այս իրավիճակում օրինակ առաջնահերթը զբաղվելն է սահմաններով, ոչ թե նախընտրականով, չէ՞ որ դուք մասնակցում եք, դուք ստիպված համաձայնում եք այս իշխանությունների կազմակերպած ընտրություններին մասնակցել, չվստահելով նրանց։ Ես ստիպված ոչ մի բան իմ կյանքում չեմ արել ու չեմ անելու։ Ասեմ իմ դիրքորոշումը նշված հարցին։ Դեռ նոյեմբեր ամսին, երբ խիստ մտորումների մեջ էի, որ երկիրը շատ բարդ վիճակում է, երբ ես քաղաքական դաշտում չէի, ընդհանրապես տնտեսական դաշտում էի, ակտիվ քննարկում էի, ինչպես տնտեսությունը հետ պատերազմյան ինչ եղանակով է հնարավոր կարգավորել, ինչ հնարավոր է կարգավորել մարդկանց հավատը, որ սա պետությունը եւ մենք դեռ հաղթելու ենք ապագայում, անձամբ քննարկել եմ եւ մարդկանց, ովքեր եղել են կառավարությունում, ասել եմ, երկիրը ոչ ստաբիլ իրավիճակում է, անցեք ամբիցիաներից։ Անգամ երկու օպոզիցիոն կուսակցությունների պատգամավորներին ասել եմ, դուք դավաճանում եք երկիրը, գնացեք ընտրությունների, կայունությունը պետք քաղաքական, որպեսզի տնտեսությունը տեղից շարժվի։ Էական չէ, ով էր հաղթելու եւ բացատրել եմ անգամ լուսավոր Հայաստանի պատգամավորներից մեկին, որ դուք երազելի քանակ ունեք ազգային ժողովում, որը դուք երբևիցե այս սկզբունքով աշխատելով չեք ունենալու։ Եվ ասել եմ նույնը Բարգավաճ Հայաստանի մասին, որ երազելի մեծ քանակ այլ կուսակցությունների բացթողած ձայների հաշվին նրանք ունեցել են, երբևիցե էլ չեն ունենալու հայոց իրականությունում, իմ կարծիքով, եթե նույն ձև շարունակեն իրենց քաղաքականությունը։ Պետք էր ընտրությունները կազմակերպել դեռ դեկտեմբեր ամսին, պետք էր անել հանուն հայրենիքի, հանուն պետականության, հանուն կայունացման, իսկ եթե դա չէին արել, պետք է այլ մոդել քննարկեին։ Գիտեք ինչ, 17-18 պլյուսը քաղաքական ուժերի, որոնք իրենց համարել են կամ համարում են միակ քաղաքական բևեռը, ես նրանց հետ համաձայն չեմ եղել։ Ինչու՞ ասել միակ քաղաքական բևեռ։ Նու նրանք ներկայումս քաղաքական ուժերը համարում են, որ գոյություն ունի երկու բևեռ՝ Նիկոլ Փաշինյան եւ իշխանական։ Ոչ, չկա, ես ոչ իշխանական եմ, ոչ անդիմադիր եմ, ես պրոպետական քաղաքական գործ եմ։ Ես առաջին անգամ մտել եմ քաղաքական դաշտ եւ անդիմադիր համարվում են այն ուժերը, որոնք ազգային ժողովում համարում են իրենց ընդդիմադիր, այո, եւ դեմ են կառավարությունը։ Հիմա եթե ես դեմ եմ թե նրանց, ովքեր նախկինում են կառավարել, նրանց կառավարման մոդելին, կոռումպացված համակարգի մոդելին, թե այս ապաշնոր ԱՊԿ-ի մոդելին, ես ինչ եմ համարում, ես ազգային ուժեմ, ես ներողություն, շատերն են ճշգրտում, արդեն երկու ամիս է Երևանը ում պետք է պաշտպանի։ Նորից եմ, ես քաղաքացիություն մտել եմ ելնելով անհրաժեշտությունից եւ վստահ եմ, վիճարկում այդ անհրաժեշտությունը, եւ վստահ եմ, որ կան նոր կուսակցություններ, որոնք նույնպես չհամաձայնվելով թե ինչպես անվանում են նախորդների կառավարման մոդելին, թե ներկայի չկառավարման մոդելին, ցանկանում են երկիրը այս իրավիճակից հանել։ Հիմա ճշգրտող հարցս։ Լսում ես։ Դուք անցնելով խորհրդարան, բայց չստանալով մեծամասնություն, կոալիցիա կկազմեք Նիկոլ Փաշինյանի կառավարության հետ, եթե նման առաջարկ լինի։ Իսկ միգուցե Նիկոլ Փաշինյանը չի լինելու այդ ցուցակում։ Իսկ եթե լինի, կկազմեք։ Նախորդ ձեր արմլուրի եթերում հայտարարել եմ, եթե անգամ մեր ուժը ունենա 50 մանդատ եւ բոլորը չհամախմբեն հանուն պետության, ոչ թե հանուն իրենց կուսակցական շահերից, մենք ոչ մեկի չենք միանա։ Այսինքն, երկիրը, ուրեմն նորից եմ կրկնում, բոլորին շատ հետարքրում է, ում է միանալու նոր Միացյալ Հայաստան կուսակցությունը, որը իմիջիալոց բոլորի համար կոալիցիա խորհրդարան անցնելով։ Ես նորից եմ ձեզ կրկնում, նորից եմ կրկնում, բոլորին շատ հուզում է
Միակ խաղացողը քաղաքական դաշտում, որին չեն գիտակցում, որը չի հայտարարում։ Մենք այդ հարցը տալու ենք։ Ես ասեմ ձեզ, հայտարարել եմ հենց առաջին օրվանից քաղաքացուն մտնելուց։ Ազգային անհրաժեշտություն է համախմբումը, ինձ հետաքրքիր չէ Ռոբերտ Քոչյանի եւ Նիկոլ Փաշինյանի անձնական ամբիցիաները։ Նրանք ուղղորդում են հասարակության որոշակի շերտեր իրենց կուսակցությունով, սակայն ելնելով իրավիճակից, նրանք իրենց անձնական ամբիցիաները պետք է վայր դնեն։ Երկիրը անհրաժեշտ է զգում համախմբվելու, հակառակ դեպքում 3-3 կիլոմետրով որոշ ժամանակ հետո մենք մեր այս հաղորդման ընթացքում կդիմավորենք ադրբեջանական զինվորների։ Ես փորձեմ նորից ճշգրտող հարցս վերջնական այո կամ ոչի մակարդակի ստանալ պատասխանը։ Ես գնում եմ հաղթելու։ Ես ձեզ ես բազմի կազմելու եք Նիկոլ Փաշինյանը։ Բոլորը իմ հետ են կոալիցիա կազմելու, պատասխանը հետևյալն է։ Ընդունեք իրան կոալիցիայի մեջ։ Բոլ այն մարդը, որ անձիկ իմ համար ար ոչինչ են։ Անձ չէ, կուսակցություն, տվել է անձը։ Իմ քայլի այն անձիկ, որոնք գրագետ են, իմ համար ասել եմ ավելնորդ հայ չկա։ Իմ համար կուսակցական պատկանելությունը էական չէ եւ ինքս արդեն քննարկում եմ Սփյուռքի այն պրոֆեսիոնալներին, որոնց պետք է խնդրենք, հրավիրենք ապագայում մեր կառավարման մոդելում մասնակցելու։ Եվ իմ վերջին հարցը։ Մենք հասկանում ենք, որ պիտի քննարկենք բոլոր սցենարները։ Քննարկեցինք ձեր անցնելու սցենարը, հիմա եթե չհաղթահարվեց Շեմը, դուք գիտեք, որ եթե կուսակցությունը մասնակցում է եւ չի անցնում Շեմը, իր հավաքած ձայները գնում են առաջնահերթ դիրքեր զբաղեցնող կուսակցությանը։ Հիմա պատկերացնենք, որ ձեր ոչ ցանկալի սցենարն է, չի անցել Շեմը ձեր կուսակցությունը, ում կուզեիք, որ անցնային ձեր ձայները։ Չեմ ցանկանում քննարկել մի բան, որի հավանականությունը 0% եմ համարում։ Դուք համարում եք, որ ես համարում եմ, որ ես հանձինս Միացյալ Հայաստան Կուսակցության նախագահ եւ իմ թիմը հանձինս Միացյալ ազգային գաղափարախոսություն կրող ներկա ենք լինելու առաջկա խորհրդանում եւ ընդ որում ներկայումս համախմբվում են ազգայնական արժեքներ կրող կուսակցությունները, մենք գիտակցում ենք, որ համախմբումը անհրաժեշտություն է։ Կարող է դաշինք կազմեք։ Միանշանակ մենք այսօր քննարկում ենք այն մոդելը, երբ ընդամենը 4-5 սկզբունքի հիման վրա ազգային արժեքներ, հայկական ընտանիքի մոդել, ազգային արժեք դաշինք, հա, նման մի բան կարող է լինել։ Էական չի անում, ինչի հասկանում եք։ Պետք է վերանալ ամբիցիաներից, սա իմ ասած անվանումն է, սա նրա ասածն է։ Մենք ունենք պետական շահ, մենք ունենք ազգային շահ։ Եվ մենք ստիպված կրկնում եմ, առաջկա ընտրություններում պետք է հաղթենք, որպեսզի երկրում չլինի քաղաքացական պատերազմ կամ տարբեր ընդհարումներ։ Մենք անշուշտ մեր հետագա եթերների ընթացքում կանդրադառնանք ձեր նախընտրական ծրագրին, ձեր առաջնահերթություններին եւ ազգայնականությունը ինչպես եք պատկերացնում։ Մենք դեռ ժամանակ ունենանք արդեն նախընտրականի շրջանում ձեզ հաջողություն եմ ախտում, շնորհակալություն եմ հայտնում հարցը պատասխանի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք զրուցում ենք Միացյալ Հայաստան Կուսակցության ղեկավար Երվանդ Թարվերդյանի հետ։ Երբ հաստատվեց թե Վերիշենում, թե Վարդենիսում ադրբեջանական զորքերի առաջ խաղացումը, որը ի դեպ միջ այդ ակտիվորեն հերքվում էր, բնականաբար մեր նկարահանող խումբը մեկնեց երկու բնակավայր էլ, եղանք եւ Վերիշենում եւ Վարդենիսում, իսկ հետո արդեն ուշ երեկոյան փորձեցինք ամփոփել, թե վերջը հիմա ադրբեջանցիները հետ գնացին, թե հետ չգնացին, հիմա ով է բանակցում եւ ինչի մասին է բանակցում։ Այս առաջիկա տեսանյութի ընթացքում առաջարկում եմ ամփոփել ողջ պատկերը, թե Վերիշենից, թե Վարդենիսից, թե բանակցություններից։ Այսօր Սև լճի համար բանակցությունները պետք է շարունակվեն, այս պահի դրությամբ դեռևս մեր Սև լճը գտնվում է Թշնամու տիրապետության ներքո, ինչպես գիտեք, Թշնամին այս պահին Վերինշենից 2 կիլոմետր հեռավորության վրա է, եւ այստեղ առաջին բանակային կորպուսը իրավիճակը վերահսկում է եւ պատրաստ են ցանկացած սցենարի։
Այս է հակարակորդ ստեղ, այս է ստեղ իրանք են, են օբշի իրանք, սեղել կավ է, տարբեր տեղեր ավել է միջև, համերոնք են ամ իրանք. Այսինքն իրենք նաև բլրից այն կողմ են, Սև լճի ամբողջ տարածքով։ Սև լճի ամբողջ տարածքով այն նեղից սկսած իրանք է, միջև բրունի գլուխ։ Այստեղ կարծես թե ցանկացած սցենարի պատրաստ են, հա, մարդիկ եւ մենք դեն են սաղս է պատրաստ, սպասում ենք երի տեսնենք ինչ է դառնում։ 501-02-ին։ Սպասողական վիճակ։ Բուրերը ետ են գալու։ Միատրվել խնդրեմ, աստիկ այն կողմում են։ Արի ես է ավել։ Այն։ Ես է այսա իրանք են, են է տեսնում ես կուշկատարը։ Այստեղ մոտ որ կանգնած են։ Այ քարին կանի աս։ Այ կուշկատարը տեսնում ես, են իրանք են ես ձախը մերոնք։ Իրանք ստեղ են, իրա ստեղից ասել է քացան։ Հիմա եկել են Սև լիճը ես կողմից ճանապարով 5 կիլոմետր է։ 5 կիլոմետր իրանք իջել են արդեն ու հետ չեն գնում։ Ես ականգնած եմ։ 3-3.5 կիլոմետրի մասին է։ 3-3.5 կիլոմետրը օթայինով է երևի, բայց ճանապարով 5 կիլոմետրից ավելա։ Չհաշված Սև լճի լայնությունը, որ ինքը Էմի ափից են եկել, այդ դա էլ հանում ենք։ Ստացվում է, որ 6 կիլոմետրից ավել իրանք եկել են։ Ախպերս չգիտեմ։ Իսկ վերին շենից հեռավորությունը ընդամենը 2 կիլոմետր։ Օթայինով 2 կիլոմետր։ Ուղիղ գծով 2 կիլոմետր։ Ադրբեջան Ռեսպուբլիկասының պրեզիդենտի Ջանաբ Իլհամ Ալիև։ Ալիևը Շուշիում մուղամ է լսում ու շարունակում պատերազմի ավարտից անմիջապես հետո սկսած խաղը։ Խաղն արդարի վրա փողոցի կրպակից գնված վիճակը խաղի պես։ Գինն առանձնապես մեծ չէ, կստացվի, կստացվի, չի ստացվի, կփորձի հաջորդ անգամ, քանի որ պատճաշ պատասխան հղփացած դիկտատորն այդպես էլ չստացավ։ Մայիսի 12-ին տեղեկություն տարածվեց, որ թշնամին մեծաթիվ զորք է կուտակել Ջերմուկ շորժան նորաբակ կութ հատվածներում եւ առաջացել մոտ 3 կիլոմետր։ Չէ, Միշնադարյան տեսարան չէ, ոչ էլ ամերիկյան վեստերն ֆիլմից կադր։ Հենց սահմանամերձ վերին շորժատանող ճանապարհն է։ Միայն սայլի համար անցնելու ենթակա։ Անգամ ամենագնաստերն են դժվարանում։ Վարդինիս իտեղա եմ։ Անուսել քլոսա։ Էդ են ցանձի ճանաչեն։ Հոգեացի ցուլիկին Սարիս քաղաքի չստելու ճանապարհին Վազգեն Խաչատրյանը որոշեց պատմել գլխով անցածը։ 70-ին տարել էր Սարը, մեկ էլ լուրը հասավ, թե բա թուրքերը խախտել են սահմանը։ Մեզ առավոտի ծեսարերն են, մեզ սարերն եմ, այն սարի տակտ էին սպիտակ վերկերը վանդիցակը կեմ, սիեգորդ անգամ կեմ, վերին շորջայից մեր վերջի սամանամերս գյուղնը, ընդեցել Վարդինիսի սարն է, շուխուրը գնացել, որ ասեք թուրքերեն, ասեք մի քիչ սահմանը խախտած անցած են, բայց դա մեր տղերքեն հետա դարձած է։ Վարդենիսի վարորդը վստահեցնում է, որ բանակցությունների արդյունքում թուրքերը հավաքել են իրենց վրաններն ու հետ գնացել իրենց սկզբնական դիրքեր։ Իդեպ, ըստ նրա սա առաջին դեպքը չէ։ Չէ, եղել է, դա ասենք թե մեր աշուն էլ է եղել, ասենք էդ հալկյալ, ասենք սահմաններին հլը գծած չէ, չեն գիտե իրանք մկա չեն կողմնորոշվել սահմանը, որտեղ իրանց որտենը, իրանց որտենը, դե իրանք յուրաց հեռախոսներով կայքան կասեն իսի մերն է, բայց դե իրանք չէ։ Վերին շորժը համայնքի ղեկավար Արտյոմ Հիրանոսյանը, որն այդ պահին գտնվում էր դիրքերում, մեզ հետ զրույցում տեղեկացրեց, որ պայմանավորվել են, որ մայիսի 13-ից սահմանապահ զորքերը պետք է զբաղեցնեն տվյալ դիրքերը նմանատիպ միջադեպերից խուսափելու համար։ Այն սարը, այն սարը ընտենաս, այն սարի այն կողմն իրանց սահմանը, այս կողմն մերն է։ Զանք հաղթած իջածեսան այդ աշուխուրը։ Դե իսկ ճանապարհը, ճանապարհն ինչ։ Գյուղացիները մնացել են Աստոուիսին, քանի որ միջադեպի դեպքում, եթե կարիք լինի շտապ տարհանման, համայնքային գերեզման անտաներում տեղերը մի քանի տասնյակով հաստատ կավելանան, քանի որ շտապ բառն այս ճանապարհի համար չէ։ Աղվան Ասոյան, Նարեկ Բարսեղյան։ Կարծես բանակցությունները ավարտվեցին, ինչ կարող եք մեզ փոխանցել։
Այո, բանակցություններ ավարտեցին, բայց ես չեմ կարող ասել ավելի ստույգ, բայց հուսով եմ, որ ադրբեջանցիները տարածքը կազատեն։ Հուսով եք, որովհետև այդպիսի այսպես ազդակներ եք ստացել հանդիպման հետ կապված, հա, բանակցությունների հետ կապված։ Իրականում ես հանդիպմանը ներկա չեմ եղել, տարածքում եմ եղել։ Գիտենք, բայց տեղեկություն չեն փոխանցել։ Ավելի մանրամասը տեղեկություն չունեմ։ Նյանի գլխավորությամբ կառավարությունում 3-3-ական տեղի ունեցավ անվտանգության խորհրդի նիստ, որտեղ նա հայտարարեց, հանդես եկավ հայտարարությամբ և հայտարարեց, որ դիմում է մասնավորապես ՀԱՊԿ-ի աջակցությանը։ Հարկեմ համարում ընդգծել, որ չնայած այս պահին իրադարձությունների նշված թատերաբեմում հրաձգության և փոխհրաձգության դեպքեր չունենք, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության վերանշված ընթացակարգերի արագ ձեռնարկումը անհրաժեշտ է իրադարձությունների հետագա սրում թույլ չտալու և Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, կայունությունը և ինքնաշխանությունը պաշտպանելու համար։ Եվ այս միջոցները մենք ձեռնարկում ենք որպես հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ։ Մենք որոշել ենք ՀԱՊԿ-ին դիմել, համոզված ենք, որ այս գործընթացը կօգնի, որ խնդիրը ամբողջովին լուծենք։ Այս մասին առաջին ալիքի եթերում արդեն ասաց անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, խոսելով ՀԱՊԿ-ին դիմելու որոշման մասին։ Անվտանգության խորհրդի քարտուղարը նշեց, որ սպառնալիք է ստեղծել և այն չեզոքացնելու համար երկրորդ հոդվածով են դիմում ՀԱՊԿ-ին, հարցին թե ինչու Հայաստանը չդիմեց ռազմավարական դաշնակից Ռուսաստանին, Գրիգորյանը պատասխանեց, կառույցի պատմության մեջ առաջին անգամ այն նման գործընթաց սկսվում, Ռուսաստանը անդամ է կառույցին և մենք համոզված ենք, որ սա արդյունավետ մեխանիզմ է, մեծ հաշվով տարբերություն չկա, ասաց նա, և հավելեց, որ խորհրդատվություններից, քննարկումներից հետո հույս ունեմ, որ մոտ օրերս արձագանք կլինի։ Հիմա ես առաջարկում եմ դիտել ՀԱՊԿ-ին դիմելու պաշտոնական տեսանյութը, և դրանից անմիջապես հետո մասնագետի հետ արդեն կքննարկենք, ինչու ՀԱՊԿ, որքան ժամանակում ՀԱՊԿ-ը կարող է օգնել, ինչ ձևաչափով կարող է օգնել, ինչ է նշանակում երկրորդ հոդված, ինչ է նշանակում չորրորդ հոդված, ինչու՞մ է դրանց տարբերությունը։ Անվտանգության խորհրդի հարգելի անդամներ, սիրելի հայրենակիցներ, արդեն երկրորդ օրն է Սյունիքի մարզի Սև լճի շուրջ և մերձակա տարածքներում պայթյունավտանգ իրավիճակ է։ Պատճառն այն է, որ Ադրբեջանի զինված ուժերի զինծառայողների որոշ խմբեր հատել են Հայաստանի պետական սահմանը և Սև լիճը պարփակելուն ուղված գործողություններ են արել։ Հայաստանի զինված ուժերը մարտավարական բնույթի հակագործողություններ են իրականացնել։ Հարակից որոշ տարածքներում դիրքավորված ադրբեջանցիները մեր զինուժի մարտավարական հակագործողությունների արդյունքում հեռացել են զբաղեցրած բնագծերից։ Ոչ Հայաստանի, ոչ Ադրբեջանի զինուժի ներկայացուցիչների կողմից այս պայդրությամբ հրազենի կամ այլ զինատեսակի կիրառմամբ դեպք չի գրանցվել։ Այնուամենայնիվ, ադրբեջանական զինուժի շուրջ 250 ներկայացուցիչներ այս պահին շարունակում են գտնվել մեր պետական սահմաններից ներս, Սյունիքի և Գեղարքունիքի մարզերի որոշ հատվածներում։ Իրադրության խորը և համակողմանի գնահատումը ակնհայտ է դարձնում, որ ադրբեջանցիների իրականացրածը սադրանք է, որը կարող է ունենալ շատ ավելի ընդարձակ ռազմաքաղաքական նպատակներ։ Նկատի ունեմ, ադրբեջանցիները տվյալ տեղանքում հայ-ադրբեջանական սահմանը հնարավոր է հատել են ոչ թե տեղային խնդիրներ լուծելու, այլ ռազմական բախում սադրելու նպատակով։ Սրա մասին են վկայում հետևյալ փաստերը։ Առաջին, տվյալ տեղանքում իրենց գտնվելը ադրբեջանի զինուժի ներկայացուցիչները փորձում են բացատրել ակնհայտորեն կեղծված քարտեզների միջոցով, դրանցով փորձելով հիմնավորել, թե դա ադրբեջանական տարածք է։ Ինչպես արդեն նշել եմ, Խորհրդային Միության ժամանակ հաստատված քարտեզները միանշանակ են դարձնում, որ Ադրբեջանի այդ պնդումները որևէ հիմք չունեն, ինչի մասին գիտեն հենց իրենք ադրբեջանցիները։ Երկրորդ, սադրանքների մեկնարկի օրը Ադրբեջանը հայտարարեց մայիսի 16-ին 15,000 զինծառայողների մասնակցությամբ
լայնածալվալ զորավարժություններ անցկացնելու մասին։ Երրորդ, դեռևս ապրիլի վերջին Ադրբեջանի նախագահը Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ բացահայտ սպառնալիքներով հանդես եկավ, ասելով, որ ուժի գործադրմամբ միջանց կբացի Ադրբեջանի և Նախիջևանի միջև, ինչպես ինքն է հորջորջում Զանգեզուրի միջանցքի տեսքով։ Մեր գնահատականը միանշանակ է։ Ստեղծված իրավիճակը լիարժեքորեն համապատասխանում է հավաքական անվտանգության պայմանագրի հոդված երկրորդի երկրորդ պարբերությանը, համաձայն որի մեջբերում եմ մեկ կամ մի քանի մասնակից պետությունների անվտանգությանը, տարածքային ամբողջականությանը և ինքնիշխանությանը սպառնացող վտանգի կամ միջազգային խաղաղությանն ու անվտանգությանը սպառնացող վտանգի դեպքում մասնակից պետություններն անմիջապես կակտիվացնեն համատեղ խորհրդակցությունների մեխանիզմը իրենց դիրքորոշումները համակարգելու և ծակած սպառնալիքը վերացնելու նպատակով միջոցներ ձեռնարկելու համար։ Ելնելով վերը նշվածից, Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի պաշտոնակատար Արա Այվազյանին, պաշտպանության նախարարի պաշտոնակատար Վաղարշակ Հարությունյանին, անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանին հանձնարարում եմ։ Առաջին, միջոցներ ձեռնարկել հավաքական անվտանգության պայմանագրի երկրորդ հոդվածով նախատեսված խորհրդակցությունների մեկնարկել ուղղությամբ, մասնավորապես ՀԱՊԿ անդամ երկրների դիրքորոշումները համակարգելու և ծակած սպառնալիքը վերացնելու նպատակով միջոցներ ձեռնարկելու համար։ Երկրորդ, միջոցներ ձեռնարկել հավաքական անվտանգության կազմակերպության 2010 թվականի դեկտեմբերի 10-ի ճգնաժամային իրավիճակներին արձագանքման կանոնակարգով նախատեսված ընթացակարգերի մեկնարկի համար։ Սույն կարգով հիշեցնեմ, սահմանվում է ճգնաժամային իրավիճակներին հանգուցալուծման ուղված համատեղ գործողությունների վերաբերյալ որոշումներ ընդունելու մեխանիզմը։ Հարգելի գործընկերներ, հարկ եմ համարում ընդգծել, որ չնայած այս պահին իրադարձությունների նշված թատերաբեմերում հրաձգության և փոխհրաձգության դեպքեր չունենք, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության վերը նշված ընթացակարգերի արագ ձեռնարկումը անհրաժեշտ է իրադարձությունների հետագա սրում թույլ չտալու և Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, կայունությունը և ինքնիշխանությունը պաշտպանելու համար։ Եվ այս միջոցները մենք ձեռնարկում ենք որպես հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ։ Հարգելի գործընկերներ, անվտանգության խորհրդի նիստը կշարունակենք դռնփակ ռեժիմով։ Փաշինյանի ելույթի տեսաձայնագրությունից ակնհայտ է, որ Հայաստանը ՀԱՊԿ-ին դիմել է ոչ թե հավաքական անվտանգության պայմանագրի 4-րդ հոդվածի, որը վերաբերում է այն դեպքին, երբ հավաքական անվտանգության պայմանագրի անդամ պետությունը ենթարկվել է ագրեսիայի, այլ երկրորդ հոդվածի հիման վրա, որը վերաբերում է այն դեպքերին, երբ հավաքական անվտանգության պայմանագրի անդամ պետությունը ենթարկվում է անվտանգության, կայունության կամ տարածքային ամբողջականության հետ կապված սպառնալիքի։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է Սամանարագետ Գոհար Մելոյանը, նա նշում է. «Ընդ որում, ի տարբերություն երկրորդ հոդվածի, որը ենթադրում է զուտ խորհրդատվությունների նախաձեռնում, չորրորդ հոդվածը նախատեսում է անմիջապես ռազմական օգնության տրամադրում. այսինքն, Սյունիքի հատվածում 3.5 կիլոմետր, իսկ որոշ գնահատականների համար 5 կիլոմետր խորությամբ թշնամական ուժերի ներխուժումը և դրան զուգահեռ Գեղարքունիքի մարզի վարչական տարածք ներխուժումը Հայաստանի Հանրապետության իշխանությունը իր դաշնակիցներին ներկայացնում է ոչ թե որպես ագրեսիա ուղղված Հայաստանի Հանրապետության դեմ, այլ զուտ որպես սպառնալիք Հայաստանի Հանրապետության անվտանգության, կայունության կամ տարածքային ամբողջականության դեմ», գրել է նա։ Հիմա այս ամենը առավել մանրամասն քննարկելու են գնդապետ Բորիս Ավագյանի հետ։ Բարի լույս, պարոն Ավագյան։ Հասկացանք, որ չեն դիմում 4-րդ կետով, որը ենթադրում է ռազմական աջակցություն, այլ 2-րդ կետով, այսինքն խորհրդակցության ենք դիմում։ Հիմա ըստ ՀԱՊԿ-ի ընթացակարգի, քանի ժամ կամ քանի օր պիտի տրամադրվի, որպեսզի ՀԱՊԿ-ը սկսի գործել։ Եվ ես եւս մի հարց ունեմ,
Ինչու չենք դիմում Հայաստանի եւ Ռուսաստանի միջև ռազմավարական գործընկերության մասին պայմանագրին, այսինքն այնտեղ էլ է նախատեսվում աջակցություն։ Ինչի չենք դիմում այդ պայմանագրին, այլ դիմում ենք ՀԱՊԿ-ին, չէ՞ որ այնտեղ կան որոշակի ռիսկեր։ Գիտեք ինչ, ես չեմ կարող պատասխանել գործող իշխանությունների տեղը, ես չգիտեմ ինչով է մոտիվացված այդ նրանց դիմումը երկրորդ կետով, բայց քննարկումները դրանք չունեն ժամկետ հստակ, քննարկել կարելի է որքան ասես, որքան ասես, առաջինը, երկրորդը ես չեմ տեսնում մոտիվացիան, մոտիվացիան այն հարցի շուրջ, որ մեզ մոտ տարածքային ներխուժում է տեղի ունեցել, երբ որ պետությունը չի կարողանում ձերբակալել կամ գերեվարել 250 հոգի չեն կարողանում, նա ցույց է տալի, որ նա ընդհանրապես չունի ռեսուրս, եւ դա մեծ խնդիր է, որովհետեւ ճիշտ ասած առաջի օրը, երբ որ իշխանությունները հերքում էին, ես կարծում եմ, որ պատրաստվում է գաղտնի օպերացիա, որ գերեվարվեն այդ անձինք, որոնք որ ներխուժել էին, բայց երբ որ ես հասկացա, որ դա այդպես չի, ես ապշած եմ, որովհետեւ միայն այն պատճառով, այն հիմնավորումով, որ մենք կարայինք այդ գերեվարված անձանց փոխանակեինք մեր տղաների հետ, դա պետք է լիներ այնպիսի հիմնական պատճառ, որը որ միանգամից պետք է արձագանք ստանա։ Այսինքն ով պիտի գերեվարեր բանակը։ Մեր հատուկ ծառայությունները, մենք ունենք հատուկ ստորաբաժանումներ եւ ԱԱՑ-ում ունենք հատուկ ստորաբաժանումներ եւ պաշտպանության նախարարությունում, որոնց վրա տասնամյակներ ծախսվել են գումարներ, նրանք պարապել են, մասնակցել են տարբեր աշխարհի միջազգային մրցույթներում, եւ ես կարծում եմ, որ նրանք պետք է օգտագործվեն այդ իրավիճակում։ Փաստացի մենք տեսանք, որ 4-րդ օրն է, հա, եթե չեմ սխալվում, 3-րդ օրն է, մեզ մոտ կա ներխուժում թշնամական պետության կողմից, ես էլ ուզում կրկնեմ, որ Ադրբեջանը մեզ բարեկամ հարևան չի, որովհետև մեզ մոտ չկա խաղաղության պայմանագիր, եւ այսօր իր գործողությունը մենք տեսնում ենք, որ նա ագրեսոր է, թշնամական պետություն, որը որ ներխուժում է մեր ինքնիշխան միջազգային ճանաչված սահմանների մեջ։ Հիմա դուք տարբեր հարցազրույցներում նախորդ օրը, տարբեր ԶԼՄ-ներին տված հարցազրույցներում ասում էիք, որ անհապաղ պետք է դիմել ՀԱՊԿ-ին, դիմեք ՀԱՊԿ-ին, դիմեք ՀԱՊԿ-ին, դիմեցին։ Դուք նաև շեշտում էիք, որ ուր է ձեր քրեական գործը, հարուցեք քրեական գործ, ես պահանջում եմ գլխավոր դատախազությունից հարուցել քրեական գործ։ Հարուցվեց նաև քրեական գործ։ Երեկոյան հարուցվեց քրեական գործ։ Հիմա հարց, այդ քրեական գործով արդյոք չպիտի պատասխանատվության ենթարկվեն այն անձինք, ովքեր որ չեն իրականացրել պատշաճ իրենց գործառույթները, այսինքն չեն կահավորել սահմանը, չեն իրականացրել սահմանային պաշտպանություն, չեն իրականացրել գերեվարում։ Այո, այո։ Որովհետև դա առաջինն է, ինչ բոլորն էին պնդում, որ գերի վերցրեք նրանց բոլորին, եթե չեք ուզում կրակել ոտքերին կամ վնասազրծել այլ կերպ, գոնե գերի վերցրեք։ Հիմա ինչ պիտի անի, հիմա ՀԱՊԿ-ը պիտի գա ու գերի վերցնի նրանց։ Բայց նրանք չեն դիմել ՀԱՊԿ-ին, որ ՀԱՊԿ-ը գա, նրանք դիմել են կոնսուլտացիաների երկրորդ կետով, նրանք քննարկումներ են անցկացնում ՀԱՊԿ-ի հետ, ՀԱՊԿ-ի քարտուղարության հետ, նրանք չեն դիմել, որ մեզ մոտ կա ագրեսիա, նրանք դիմել են ՀԱՊԿ-ին քարտուղարություն քննարկումներ անցկացնելու, դա տարբեր բաներ է, դրա համար այս դեպքում սпасել, որ ՀԱՊԿ-ը պետք է անհապաղ գա, ՀԱՊԿ-ը չի գալու։ Չի գա, որովհետև նրան դիմել են քննարկումների, եթե հիմա ձեզ օրինակ դիմում են քննարկումների, դուք հասկացում եք քննարկումներ, քննարկումները կարող են լինել երկարաժամկետ, կարճաժամկետ, տարբեր ֆորմատի, բայց չեն կանչել ձեզ, չեն ասում եկեք մեզ մոտ, չէ՞։ Բայց ՀԱՊԿ-ը քննարկումների ընթացքում կարող է ասել սիրելիս, մենք քննարկեցինք ու որոշեցինք, որ եթե դու չես կարողանում սահման պահել, չունես այդքան ռազմական ներուժ, ես պիտի մտնեմ դիմի ռազմական օգնության, կարող է ՀԱՊԿ-ը նմանատիպ խորհրդատվություն տրամադրել, որ անհրաժեշտ է ռազմական միջամտություն։ ՀԱՊԿ-ը տարբեր տիպի խորհրդատվություն կարա տրամադրել, բայց հիմնական հարցն է, գիտեք ինչ, այն քննարկումները, այն խնդրանքը, որով դու ես դիմում, որովհետև քեզ մոտ է խնդիր, եւ եթե դու չես կարողանում քո պետական սահմանը պահպանես, ուրեմն խնդիրը քոնն է, եւ սկսում է ՀԱՊԿ-ը ստանալ քեզանից պարզաբանումներ, իսկ ինչու չի եղել սահման այնտեղ, հարց, ասում են ինչու քո պետական սահմանի վրա դու չունես սահմանակետեր, բացատրություն կարան տան, թե չէ, որովհետև ինձ համար
Երբ որ իշխանությունները դեկտեմբերին հաղորդեցին 6 ամիս, որ մենք հետո կներկայացնենք մեր առած աշխատանքը եւ այլն, հաստատի 6 ամսում ամենածանր տեղ, ամենածանր սահմանագծում Սյունիքում, որտեղ որ եւ Գեղարքունիքում ոչինչ չի արվել։ Ընդ որում փորձագետները, ադրբեջանագետները, թուրքագետները, մասնագետները գոռում էին բարձրաձայն, նաև այս տաղավարից զգուշացնում էին, քարտեզներով ասում էին առաջ են գալու, այստեղ առաջ են գալիս արդեն, զգուշացնում էին, մի բան արեք։ Եվ ինձ մոտ հարցն է առաջանում, առաջինը, որ եթե մեզ մոտ չկա ստորագրած սահմանային պայմանագիր Ադրբեջանի Հանրապետության հետ, ինչ հիմնավորումով Հայաստանի Հանրապետության իշխանությունները թույլ են տվել ամիսներ առաջ տեղադրել ցուցանակներ Գորիս Մեղրի ճանապարհին, Welcome to Azerbaijan, որը որ մենք բոլորս տեսնում ենք, երբ որ այցելում ենք Սյունիք։ Ես ուզում եմ հասկանալ, եթե չկա ստորագրված պայմանագիր, եթե չկա համաձայնություն վերջնական, այո, սահմանագծի վերաբերյալ, ինչու, ինչ հիմնավորումով իշխանությունը, այո, թույլ է տվել բերել եւ տեղադրել մեր ճանապարհ վրա կամ շուրնուխի 12 տունը հանձնել ադրբեջանցիներին, փաստացի ձեզ մոտ ոչ մի պայմանավորվածություն չկա։ Բայց հիմա ՀԱՊԿ-ը նույն բանը կարող է ասել, սիրելիներս, դուք ձեր սահմանները ամեն մեկը յուրովի եք դիտարկում։ Հիմա ես ինչ իմանամ, որ մեկից սահմանն է, դու ասում ես իմնա ադրբեջանն ասում։ Դրա հիմա տեսեք, դա այն փաստն է, որի մասին այսքան խոսվել է։ Միջ այն ժամանակ, երբ որ թույլատրվել է, որ ադրբեջանցիները գան, մտնեն շուրնուխ, մտնեն կանգնացնեն նրանց ցամագորիս, պետք էր այդ հարցը համաձայնեցնել, դա GPS-ով չէր կարելի թույլ տալ, որ նրանք գան, կանգնեն ու ասեն GPS-ով մենք ստեղ ենք, ասեն ոման քարտեզներով, չէ, կամ ոման քարտեզներով, ինչ անշանգում քարտեզներով, սովետական քարտեզով, դա եղել է ադմինիստրատիվ սահման, դա չի եղել պետական սահման, հասկանալի է, որովհետև չի եղել երկու չի եղել, իհարկե, դա եղել է նոմինալների միջև, չի եղել սահմանագիծ, դա եղել է ադմինիստրատիվ, ոնց որ մեզ մոտ ասենք Շիրակի մարզը եւ Արագածոտի մարզը կա սահման, ոչ նույնատիպ, դրա համար պետք է դեմարկացիայի process սկսել, բայց դեմարկացիայի process սկսելու համար պետք է ստեղծել հանձնաժողով, իսկ մեզ մոտ իշխանությունները թույլ տվեցին ադրբեջանցիներ, որ ադրբեջանցիները իր քմաճյուկով ինչ որ սահմանագից գծեն, վերցնեն շուրնուխի կեսը մարդնաս առանց տների, թողնեն, հիմա մենք տեսնում ենք այդ տների վրա արդեն ադրբեջանական դրոշներ են, ցուցանակներ տեղադրեն, ընկերներ, եթե ձեզ մոտ չկա համաձայնագիր, եթե դուք չեք անցկացրել դեմարկացիայի պրոցեսը, եւ այսօր զարմանում եք, որ ադրբեջանցիները ներխուժել են ձեր տարած, դուք ասում եք սա մերն է, ասում եք ոչ մերն է, դուք ասում եք կերս քարտեզներ են, բայց ուրեմն եկեք նա այդպես պարզաբանեք, իսկ ի՞նչ քարտեզներով եք դուք թույլ տվել, որ նրանք Գորիսում ճանապարհի վրա տեղադրեն կամ շուրնուխի շուրնուխում գան, ասեն սա մերն է, ի՞նչ քարտեզով։ Այդ քարտեզներով իրենք կարան գան, ասեն Երևանն է մերը։ Այո, Սև Աննա մերը, իրենք ասում են դա։ Իրենք ասում են։ Ես ուզում եմ հիմնավորումը ստանամ իշխանություններից, այդ դեպքում եթե այս անգամ քարտեզները դուք ասում եք կեղծ է ձեր պատճառաբանությամբ, իսկ ինչ մենք ունենք վստահություն, որ նա, չէ, որ նախորդ քարտեզները կեղծ չէին, որ շուրնուխը, որ այդ տները տվել եք ադրբեջանցիներին, դա կեղծ քարտեզով չեք տվել, հիմնավոր եք, եթե այն դեպքում դուք ասում եք, չէ, դե շուրնուխը դա իրանցն է, այս դեպքում դուք ասում եք կեղծ քարտեզը, դե բացատրեք, իսկ ինչու է այն անգամ մենք ինչ վստահություն ունենանք, որ այն անգամ էլ կեղծ քարտեզ չեղել, բայց դուք լուր եք մնացել եւ տվել եք։ Միգուցե այն նախքին քարտեզների պայմանավորվածությունը բանավոր էր, եւ դրա մասին Նիկոլ Փաշինյանը հիշում էր, իսկ սրա մասին չէին պայմանավորվել, ու իրեն թվում էր, թե Իլհամ Ալիևը պիտի պահի բանավոր պայմանավորվածությունները, հա՞։ Գիտեք ինչ, ես կարծում եմ, որ բոլոր մեր հասարակությունը, մեր քաղաքացիները ուզում են լսեն, ինչ քարտեզներով նրանք գծում են սահմանագիծը եւ ինչ պայմանավորվածությունների հիման վրա նրանք ընդունել են այդ քարտեզները, որովհետեւ եթե դու ընդունել ես, որ այս շուրնուխը այսպես կիսվում է ու այս մի կտոր ադրբեջանական է, հարգելիս, դե ցույց տուր ոնց է մնացած սահմանագիծը այն քարտեզով, որը որ դու արդեն ընդունել ես, գուցե դու իշխանասարնել ես ընդունել, սևլիշնել ես ընդունել, որ նրանն է, մենք չգիտենք, չէ՞, կարող է ադրբեջանցին հիմա ասի, բայց մի րոպե, հարգելի ՀԱՊԿ, հեսա քարտեզը, որով որ շուրնուխի կեսը իմն է, նա ընդունել է այդ փաստը, հանձնել է ինձ, այո, սա էլ այդ քարտեզով էլի մերն է, դրա համար հիմնական հարցն է առաջանում, թե ինչու միջև այսօր
այն սահմանագիծը, որը որ գծվել է, ինչ քարտեզով է գծվել, դա պետք է ընդհանուր երկկողմանի համաձայնության քարտեզ լինի, չէ՞։ Այո, ցուցադրեք այդ քարտեզը, մենք ուզում ենք տեսնել, դա պետք է փաստաթուղթ լինի, փաստաթուղթ, որ քարտեզով է սահմանագիծ գծվել, որ քարտեզով է հարգելիները 12 տունը շուրնուկցների տվել ադրբեջանցիներին ու այդ մարդկանց թողել առանց տուն։ Եվ ես հորդորում եմ մի քիչ լուրջ պատասխանատվությամբ մոտիկանալ պետական գործիչների հայտարարությունների, ոնց կարա մարսպետը հայտարարություն անի, որ մոլորվել են ադրբեջանցիները, եկել են, եւ դրանց մյուս օրը երկրի ժամանակավոր պաշտոնակատարը վարչապետի հայտարարումը ասում է, մտել են ներխուժել մեր տարած հարգելից, դուք պետքա նույն օրը մարսպետին հանեիք աշխատանք։ Ոչ միայն, նաեւ պաշտպանության նախարարությունները, ոչ մի, ոչ մի աշխարհի կետում չկա տենց բան, որ մարսպետը ասի, գիտեք ինչ, ոչ մի ներխուժում մեզ մոտ չկա, հետո հերքի դա, հետո պարզվի, որ ձայնագրություն կա, եւ նա մնա շարունակի այնտեղ աշխատել։ Այսինքն բոլոր նրանք, ովքեր հերքել են, բոլոր նրանք, ովքեր ստել են, բոլոր նրանք, ովքեր ասել են, որ նման բան չկա, բոլորը պիտի հենց հիմա պաշտոնանք լինեն։ Անպայման։ Եվ պիտի պատասխանատվության ենթարկվեն։ Պաշտոնանք լինեն, նրանք իրավունք են աշխատել։ Այդպիսի մարսպետ, որը որ ստում է իր մարզի քաղաքացիներին եւ հասարակությանը մեր հանրապետության, նա պետք է նույն վարկյանին պաշտոնանք լինի, որը դա ստել է։ Նաեւ Գեղարքունիքի մարզպետը։ Այլ պետք է պաշտոնանք լինի, բայց ես հորդորում եմ, որ պետք է հասկանալ, որ չի կարելի պետական աշխատակիցը, երբ որ անում է ինչ-որ մի հայտարարություն, նա պետք է պատասխանատվություն կրի իր առած հայտարարության համար և իր առած արարքների համար, որովհետև մենք արդեն խոսում ենք ոչ միայն մարզպետի, այլ առհասարակ պետական կառավարման ողջ համակարգի մասին։ Դուք քիչ առաջ ասացիք, ուր է մեր սահմանային հենակետերը, ուր է մեր դիրքային պաշտպանությունը, և դրա համար պատասխանատու է պաշտպանության նախարարությունը։ Եվ պաշտպանության նախարարից ես երեկել եմ իմ հարցազրույցներում այդ հարցադրումը դրել, այսօր էլ շեշտում եմ, թող հայտարարի, ունեցել է պաշտպանության նախարարության հետախուզությունը այդ տվյալները, որ ներխուժում է կատարվելու, եւ զեկուցվել է նրան, թե չէ։ Ես համոզված եմ, որ զեկուցվել է, բացառվում է, որ տեղեկություն չունի, բայց ոչ մի գործողություն չի իրականացվել պաշտպանության նախարարության կողմից, եւ մենք ունենք այն, ինչ որ այսօր ունենք։ Հիմա եւս մի հարց, ձեր տեղեկություններով ես ճիշտ եմ հասկանում, որ գեներալ Մուրադովին հիմա պիտի փոխարինի Ավդիևը, արդյոք տեղի է ունեցել այդ փոխարինումը, թե դեռ ոչ։ Չէ, երեք ելնելով այն լարված իրավիճակից, որը որ կատարած աշխարհանում, գեներալ Մուրադովին դեռևս թողել են շարունակել պաշտոնատար, այո, մինչև այդ իրավիճակը լուծում ստանա։ Հիմա եթե ՀԱՊԿ-ը այնուամենայնիվ, պատկերացնենք, տեսականորեն ռազմական աջակցության է դիմում, հրամանատարը Մուրադովն է, թե հրամանատարը այլ մարդ է, որովհետև Մուրադովը խաղապահների հրամանատարը, խաղապահ զորքերի հրամանատարը տարբեր է, բայց ՀԱՊԿ-ի օգնությունը սահմանապահ զորքերով չի, որովհետև սահմանապահ զորքերը դա ՖՍԲ-ի կազմի մեջ է, իսկ ՀԱՊԿ-ը օգնում է պաշտպանության նախարարության կազմում, եւ դրա համար կա 102-րդ բազան, որի հրամանատարն է գնդապետ Մարտինիկ Նիկոլայ Նիկոլայեվիչը, ես կարծում եմ, որ նա բավականին ունի ռեսուրսներ, որ այդ հարցը լուծում ստանա, եթե նա ստանա համապատասխան հանձնարարություն։ Եվ իմ վերջին հարցը, եթե չլինի ռազմական միջամտություն ՀԱՊԿ-ի կողմից, ի՞նչ է մեզ սպասում։ Մեզ սպասում է, որ սա առաջի պրեցիդենտն է, որ ներխուժում է կատարվել, և մենք ցույց ենք տալի, որ մենք անզոր ենք։ Մենք անզոր չենք իհարկե, որովհետև մեզ մոտ կան հնարավորություն մեր անվտանգությունը ապահովել, բայց պետք են այնպիսի ղեկավարներ, որոնք որ պատկերացնում են, ոնց է աշխատում ընդհանրապես անվտանգության համակարգը երկրի։ Եվ երկրորդ հարցը, որ եթե այս անգամ այսպես է, մյուս անգամ նրանք կարան գան և ասեն, որ Սևանալիչները մերը։ Եվ եթե մենք այսպիսի բանակցություններ երկարատև կոնսուլտացիաներ անցկացնենք, պետք է լինեն մարդիկ, որոնք որ պատրաստ են վերցնել պատասխանատվությունը իրենց վրա։ Ես չեմ տեսնում այդ մարդկանց, ես չեմ տեսնում ոչ պաշտպանության նախարարությունում այն ղեկավարներին, որոնք որ պատրաստ են տան հրաման և պատասխան են իր տրված հրամանին։
համար եւ ես չեմ տեսնում այդպիսի մարդկանց իշխանության մեջ, որովհետեւ կոնսուլտացիաներ, բանակցություններ, խոսակցություններ։ Այսինքն դուք շարունակում եք պնդել, որ ՀԱՊԿ-ին պետք է դիմել ռազմական աջակցության համար, ոչ թե կոնսուլտացիաների։ Այո, իհարկե, եւ ես հաշվում եմ, որ ՀԱՊԿ-ին պետք է դիմել 4-րդ կետով, եւ ես հաշվում եմ, որ մենք ունենք բավականին ռեսուրս, մենք ունենք բավականին ռեսուրս, որ հենց առաջի օրը ձերբակալենք եւ գերեվարենք այդ անձանց, որոնք հատել են Հայաստանի Հանրապետության պետական սահմանը։ Հիմա օպերատիվ իրավիճակին պետք է ծանոթանալ, որովհետև կան տեղեկություններ, որ այնտեղ արդեն կուտակվել է մեծ քանակության ադրբեջանական զինված ուժեր։ Այսինքն 200-ից ավելի, հա։ Չա, այն կողմի վրա, լճի այն կողմի վրա եւ զինտեխնիկա, օպերատիվ սիտուացիան տվյալներին պետք է ծանոթանալ, բայց ես հաշվում եմ, որ դա պետք է արվել հենց առաջի օրը, որովհետև մենք դրանով կլուծենք մեր գերիների խնդիրը միանգամից։ Եթե անգամ գերիների խնդիրը չլուծեինք, ապա կլուծեինք գոնե իրենց սաստելու խնդիրը, որ իրենց անպատժելի չզգան։ Այո, այո։ Բազմաթիվ խնդիրների լուծում դա կտա։ Կարող են ադրբեջանցիները հիմա փորձել շահարկել իրենց հետ գնալը, բայց դրա դիմաց փորձեն ստանալ հավելյալ կտոր ուրիշ տեղից։ Չի բացառում։ Այսինքն ասեն, դե մենք ստեղից կգնանք, բայց մեզ այն մյուսը տվեք։ Չի բացառում, տարբեր տարբերակներ կարան լինեն, բայց նրանք մենք ցույց տվեցինք մեր թուլությունը եւ անկարողությունը։ Հասկանալի է, շարունակենք հետևել իրադարձությունների զարգացմանը, եթե դրանք ստանան ռազմական բնույթ, այն ամենայնիվ մենք փորձենք հասկանալ, թե այս պարագայում ինչ կոմպոնենտ կիրառելով կարող ենք գոնե այս իրավիճակում այդքան մեծ կորուստներով դուրս չգալ։ Մեծ շահույթի մասին չեմ խոսում, գոնե կորուստներով դուրս չգանք։ Շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք զրուցում ենք գնդապետ Բորիս Ավակյանի հետ։ Շարունակենք թեման, անդրադառնանք արդեն Սյունիքի զարգացումների միջազգային արձագանքին։ Ադրբեջանի զինված ուժերը ներխուժել են հայկական տարածք, նրանք պետք է անհապաղ հետ քաշվեն։ Այս մասին Facebook-յան իր պաշտոնական էջում գրառում է կատարել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը։ Եվս մեկ անգամ ասում եմ հայ ժողովրդին, Ֆրանսիան համերաշխ է եւ այդպիսին կմնա, ասված է Մակրոնի գրառման մեջ։ Իդեպ Ֆրանսիայի նախագահի գրառումը հենց հայերեն էր։ Ավելի վաղ թերթեմը հայտնել էր, որ Նիկոլ Փաշինյանը ֆրանսիական կողմի նախաձեռնությամբ հեռախոսազրույց է ունեցել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ, քննարկել է Սյունիքի մարզում ադրբեջանական զինված ուժերի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածք ներխուժելու հետևանքով ստեղծված իրավիճակին եւ այն հանգուցալուծելու քայլերն են քննարկել։ Ֆրանսիայի նախագահը իր զորակցությունն է հայտնել Հայաստանի իշխանություններին եւ հայ ժողովրդին խնդիրը խաղաղ կարգավորելու գործում։ Էմանուել Մակրոնը վերահաստատել է Ֆրանսիայի հավատարմությունը Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության նկատմամբ եւ ընդգծել է Հայաստանի սուվերեն տարածքից ադրբեջանական զինված ուժերի անհապաղ դուրսբերման անհրաժեշտությունը։ Մակրոնը նաև ընդգծել է, որ Ֆրանսիան պատրաստ է հետագայում եւս իր նպաստը բերել Հայաստանի առջև ծառացած մարտահրավերների լուծմանը, մեր երկրի զարգացմանը եւ առաջընթացին։ Միացյալ Նահանգների կոնգրեսի Սենատի արտաքին հարաբերությունների հարցերով հանձնաժողովի նախագահ Բոբ Մենենդեսը հանդես է եկել հայտարարությամբ, անդրադառնալով Սյունիքում ադրբեջանական ուժերի անօրինական առաջխաղացմանը։ Հայաստանի ինքնիշխան տարածքի խախտումը ադրբեջանի զորքերի կողմից վտանգավոր եւ ագրեսիայի անօրինական դրսեւորում է, որը ընդգծում է այն մշտական վտանգը, որի առաջ կանգնած է հայ ժողովուրդը։ Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպանի հետ իմ զրույցից հետո պարզ դարձավ, որ Միացյալ Նահանգների եւ միջազգային հանրությունը որպես ամբողջություն պետք է արձագանքի այս ներխուժմանը, որպեսզի Ադրբեջանը հասկանա, որ իր չարագործությունների համար լուրջ հետևանքների առաջ է կանգնելու։ Կոչ եմ անում Բայդենի վարչակազմին ներգրավել այդ հարցի կարգավորմանը բարձրագույն մակարդակով, հստակեցնելով, որ Ադրբեջանը պետք է հարգի Հայաստանի ինքնիշխանությունը եւ որ հետագա սպառնալիքները եւ ագրեսիան անընդունելի են, ասվում է դեսի հայտարարության մեջ։ Եվ Շվեդիայի արտգործնախարար ու ԵՀԿ գործնախագահ Ան Լինդեն հեռախոսազրույց ունեցել Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովի հետ։ Այս մասին ասվում է Լինդեի Թվիտերյան հաղորդագրության մեջ։ Նա նշել է. «Այսօր Ադրբեջանի իմ գործընկեր Ջեյհուն Բայրամովի հետ զրուցել եմ հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցող վերջին իրադարձությունների վերաբերյալ։ ԵՀԿ նախագահությունը եւ իմ անձնական ներկայացուցիչը ուշադիր հետևում են իրավիճակին»,  գրել է գործիչը։ Վերջինս հավելել է, որ հեռախոսազրույց է ունեցել նաեւ Այվազյանի հետ։ Հիմա իրավիճակի միջազգային վերլուծությունը կլսենք Հայաստանի վերլուծական կենտրոնի տնօրեն Աննա Կարապետյանից։ Բարելույս։ Բարելույս։
սա պատշաճ արձագանք է, թե սա անտարբերության դիվանագիտական փաթեթավորում է։ Ֆրանսիայի նախագահի արձագանքը կարծես ամենահստակներ և ամենակոշտներ, երբ որ նա ասեց, որ մենք պատրաստ ենք ներգրավել, սա ակնարկ էր։ Իսկապես Ֆրանսիայի արձագանքը ամենահստակ, հասցեական և ճշգրիտ և կորեկտ, միաժամանակ շատ դիպուկ ձևավորված մեսիջներ պարունակող արձագանքն էր, արձագանք էր Հայաստանի բարեկամ երկրի, որը իսկապես արձանագրում էր, որ Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ ոտնձգություն է տեղի ունեցել, դա անընդունելի է և Ֆրանսիան պատրաստ է աջակցել Հայաստանին։ Ըստ էության, եթե առանձին Ֆրանսիայինը դիտարկենք, սա առաջին անգամը չէ, որ Ֆրանսիան հասցեական և շատ կարելի ասել հայանպաստ ավելի շատ, սակայն արդարացի, հա, արդարության կողմը գրավող հայտարարություններ է անում, սակայն այլ խնդիր է, որ Հայաստանը մինչև այս փուլը երբևէ չի կարողացել օգտվել, խոսում ենք վերջին 3 տարվա ընթացքում, հա, պատերազմի ժամանակ, պատերազմից հետո Հայաստանի իշխանությունները չեն կարողացել օգտվել Ֆրանսիայի այս ազդակներից և մշտապես բաց են թողնվել այն հնարավորությունները, որոնք ստեղծվում էին Ֆրանսիայում առկա տրամադրություններից և հնչող հայտարարություններից։ Ինչ վերաբերում է ընդհանուր արձագանքին, ապա մեծ հաշվով մենք այսօր միջազգային արձագանք չենք տեսնում։ Այսինքն, եթե առանձին-առանձին անդրադառնանք, մենք տեսնում ենք Ռուսաստանի շատ ակտիվ միջնորդական ներգրավվածություն, ակտիվ հեռախոսազրույցներ, թե Վլադիմիր Պուտինի կողմից տեսանք հեռախոսազրույց Փաշինյանի հետ, ճիշտ է, հայկական կողմի նախաձեռնությամբ, տեսնում ենք պաշտպանության նախարարի, արտգործնախարարի ներգրավման հեռախոսազրույցներ և մասնակցություն, սակայն այստեղ Ռուսաստանը չի հանդես գալիս գնահատականներով տեղի ունեցած իրավիճակի, այլ հանդես է գալիս որպես միջնորդ երկիր, որը ջանքեր է գործադրում, որպեսզի իրավիճակը կայունանա, իրավիճակը խաղաղվի։ Այստեղ Ռուսաստանի դրությունը բավական հետաքրքիր է այն առումով, որ մի կողմից Ռուսաստանի համար տեղի ունեցողը իրական իմիջային խնդիր է, որովհետև Ռուսաստանը միջնորդ երկիրն է, որի միջնորդությամբ կնքվել է նոյեմբերի 11-ի համաձայնությունը, հետագայում հունվարի 10-ի համաձայնությունը, և բացի այդ, այս ամենը սկսվեց անմիջապես Լավրովի Բաքու կատարած այցից հետո։ Մենք ականատես եղանք, որ Լավրովի այցի նախաշեմին Ալիևը արեց մի շարք պրովոկացիոն հայտարարություններ, մի շարք, այսպես ասած, նաև շանտաժային հայտարարություններ, և այստեղ Ռուսաստանի Դաշնությունը, ի դեմ Սերգեյ Լավրովի, կամ կարող էր արձագանքել այդ հայտարարություններին և դրանով նաև կանխել հետագա զարգացումները կամ լռել։ Լավրովը լռեց Բաքվում, և արդյունքում տեղի ունեցան այս զարգացումները։ Եվ այստեղ, կարծում եմ, Մոսկվայում էլ շատ լավ հասկանում են, որ տեղի ունեցողը նաև Լավրովի լռության հետևանքն է։ Այսինքն Լավրովի լռությունը ինչ-որ չափով Ադրբեջանի կողմից ընկալվեց որպես կանաչ լույս հայտարարություններից անցնելու գործողությունների։ Կարող է դա իսկապես կանաչ լույս էր։ Այս պահի դրությամբ դժվար է նման մեկնաբանություններ հստականել, սակայն միանշանակ է, որ Ռուսաստանը այսօր շատ ինտենսիվ ջանքեր է գործադրում այդ լարվածությունը կանխելու և հետագա զարգացումներ թույլ չտալու համար, միջնորդական 3 ամբողջ օրը բանակցություններ տեղի ունեցան Ռուսաստանի Դաշնության միջնորդությամբ, սակայն դրա հետ մեկտեղ Ռուսաստանը Հայաստանի ռազմավարական գործընկերն ու դաշնակիցն է, և այս համատեքստում խիստ անհասկանալի է Հայաստանի գործողությունները, որովհետև Հայաստանը միանգամից դիմեց ՀԱՊԿ-ին, շրջանցելով ըստ էության Ռուսաստանի հետ դաշնակցության պայմանագիրը, ռազմաբազայի վերաբերյալ պայմանագիր, այսինքն մենք առնվազն 2 համաձայնագիր ունեինք, որի միջոցով Ռուսաստանի Դաշնությունը ուներ պարտավորություններ պաշտպանելու մեր սահմանները։ Ես ունեմ ենթադրություն, թույլ տվեք արտահայտել, եթե ինքդ իմեր ռազմավարական դաշնակցության մասին պայմանագրին, ապա դա կլինի ռազմական աջակցություն, իսկ ինքը ՀԱՊԿ-ին դիմում է կոնսուլտացիաների համար։ Ամեն դեպքում ՀԱՊԿ-ում նույնպես, այո, առաջին փուլը կոնսուլտացիաներն էր, սակայն հաջորդ փուլը արդեն պետք է լինի, այսինքն դա ռազմաքաղաքական դաշինք է, և խնդիրը մեր ընդհանուր սահմանները համատեղ պաշտպանելն է։ Եթե տրամաբանական կայլի համայել ինչ որտեղ առաջին փուլում խորհրդակցելը, հետո գործողությունների անցնելը, բայց ամեն դեպքում անտրամաբանական և անհասկանալի է, ինչու ենք մենք միանգամից դիմում ՀԱՊԿ-ին, և այդ մեկնաբանությունը, որ դե ընդհանուր առմամբ 1 է ուն կդիմեինք, բնական է, չէ՞, որ 1 լինել չի կարող։ Հիմա դու դիմում ես ոչ միայն Ռուսաստանին, այլ և Ղազախստանին, որը դաշնակիցն է Ադրբեջանի, դու դիմում ես Բելարուսին, որը բնավ Հայաստանի բարեկամը չէ, մասնավորապես Լուկաշենկոն, դու դիմում ես այնպիսի երկրների, որոնք որ այսօր այս պարագայում, ես դժվար եմ պատկերացնում, որ իրենց զորքը ուղարկեն Հայաստանի սահմանը Ադրբեջանից պաշտպանելու։
Բացի այդ, այո, Ռուսաստանը մաս է այդ միության, բայց Ռուսաստանը այդ երկրներից էլ ավելի քո դաշնակիցն է եւ ունի տեղում ռազմական ներկայություն, ունի պարտավորություններ, ունեք տարբեր համաձայնագրեր, ուստի ինչու չես դիմում նրան եւ դիմում ես այնտեղ։ Եվ ինչպես է այս մեսիջը, այս ուղերձը ընկալվում Ռուսաստանի կողմից եւ ինչ հետագա զարգացումների կարող է բերել։ Այս մեսիջը կարող է ընկալվել հետեւյալ կերպ. Եթե դու ուզում ես իսկապես ռազմական աջակցություն, դու պիտի որ դիմեիր առաջին պայմանագրին, ռազմավարական դաշնակցության մասին պայմանագրին։ Եթե դու իսկապես իրականում չես ուզում նրանց քշել քո երկրից, դու դիմում ես կոնսուլտացիաների համար, այսինքն կարող են մեսիջ ստանալ, որ մի գուցե կան էլի բանավոր պայմանավորվածություններ, եւ սա ուղղակի քող է եւս տարածքներ հանձնելու համար։ Ոչինչ չի կարելի ժխտել։ Արցախը հանձնելու համար մի մեծ պատերազմի քող պատրաստվեց, բեմականացում արվեց, մարդիկ մահացան, զոհեր տվեցին, միայն թե այդ ծածկույթը ապահովեն, որ իրականում հանձնում են Արցախ, հիմա կարող է նաև սա է քող, թատերաբեմ։ Մենք իրականում այսօր Հայաստանի իշխանությունների կողմից ոչ մի իրական քայլեր այս ամենը կանխարգելելու, կասեցնելու, ադրբեջանցիներին դուրս մղելու չենք տեսնում։ Եվ պատահական չէ, որ ասում եմ, որ կան մի շարք անհասկանալի քայլեր, հա։ Ինչու է առաջի անվտանգության խորհրդի նիստը տեղի ունենում միջադեպից գրեթե 12 ժամ անց։ Ինչու ենք մենք դիմում ՀԱՊԿ-ին, ինչի մասին արդեն խոսեցինք։ Ինչու ենք մենք բանակցում։ Ինչ ենք մենք բանակցում զորքի հետ, որը եկել մտել է մեր սուվերեն տարածք, և մենք ինչ նրանց հետ պայմաններ ենք քննարկում, թե ինչ պայմանով նրանք պետք է հետ քաշվեն, այսինքն անհասկանալի ինչ ենք բանակցում։ Եվ ընդհանրապես ով է բանակցում, սա նույնպես անհասկանալի է, արդյոք իշխանություններն են, նույնիսկ եթե մենք ենք բանակցում, ինչ մակարդակով ենք բանակցում, կորպուսի, այսինքն որտեղ իշխանության աշխարհազորայինները, կամավորները, ով է բանակցում, այսինքն հերթական անգամ մտավախություն է առաջանում, որ տեղի ունենում մի գործընթաց, որտեղ իշխանությունը հերթական անգամ փորձելու է ուրիշ տեղ մեղավորներ փնտրել, դրա զուգահեռ մենք տեսնում ենք, որ այս իշխանությունը մի կողմից ունակ չէր կանխել այսպիսի զարգացումը, այսինքն ոչինչ չարվեց, որպեսզի նման բան տեղի չունենա։ Չնայած զգուշացվել է բազմիցս։ Զուգահեռ ոչինչ չի անում եւ չի կարողանում անել, որպեսզի ներգրավի միջազգային որևէ իրական արձագանք եւ փորձի դուրս մղել։ Գործող իշխանությունը լուրջ չի ընկալվում միջազգային հանրության կողմից, եւ դրան զուգահեռ մենք տեսնում ենք, որ փորձ է անում այս շատ սուղ պայմաններում, ինչպես ինքն է ասում, ճգնաժամային իրավիճակում կամ մերս ճգնաժամային իրավիճակում ներքաղաքական կոնտեքստներ են շոշափվում, եւ անվտանգության խորհրդի նիստում վարչապետը իր ելույթում նշում է, որ սա քան ներքաղաքական նպատակներով փորձ է արվում շահարկվել եւ այլն եւ այլն։ Այսինքն նույնիսկ այս իրավիճակում փոխանակ իշխանությունը լուծի անվտանգային խնդիր եւ համագործակցի արտաքին դերակատարների հետ, փորձում է ներքաղաքական ինչ որ խնդիրներ լուծել։ Եվ նույնիսկ չի բացառվում, որ այս ամենի արդյունքում, եթե նույնիսկ ՀԱՊԿ-ի աջակցությամբ կամ Ռուսաստանի աջակցությամբ որևէ կերպ դուրս մղվի ադրբեջանական զորքը Հայաստանի տարածքից, միևնույն է ներքաղաքական ամբողջ ագիտացիան տարվելու է, որ տեսեք ինչ հերոս է Նիկոլ Փաշինյանը, որ կարողացավ ադրբեջանցիներին դուրս մղել։ Եվ այս առումով շատ հետաքրքիր է նաև ադրբեջանի մոտիվները, հա, թե ինչ է անում ադրբեջանը, որովհետև մի կողմից ադրբեջանը հոգեբանական շատ լուրջ տերոր է իրականացնում հայ ժողովրդի նկատմամբ, որովհետև եթե մինչև այսօր լուրջ չէին ընկալում հանրության որոշ շերտեր, այն մեր ուղերձները, որ Արցախը հանձնելով դուք խնդրից չեք ազատվում եւ հաջորդ սյունիքն է, չի ավարտվել, արդեն սեփական մաշկի վրա տեսնում են, որ արդեն խնդիրը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում է, եւ այսինքն այդ տերորը հոգեբանական, որ միևնույն է մենք սպառնալիք ենք, միևնույն է դուք չեք ապահովում ձեր անվտանգությունը, դրան զուգահեռ խնդիրը, որ պատերազմը ավարտված չէ, եւ այս ուղերձը մի կողմից շատ լավ ծառայում է այդ տարածքը հայաթափելու ադրբեջանի հիմնավորումներին, որովհետեւ այդ տարածքի բնակչությունը տեսնում է, որ կա սպառնալիք եւ չկա իշխանություն, որը իրենց պաշտպանում է։ Մյուս կողմից այս մեսիջը, որ պատերազմական սպառնալիքը մշտապես կա, շատ լավ նպաստելու է Նիկոլ Փաշինյանի իշխանության ամրապնդմանը, որովհետև իշխանության այսօրվա իշխանության հիմնական այդ մեսիջը, որով փորձում են ընդդիմությանը ռևանշիստ անվանել, ընդդիմությանը պատերազմ ցանկացող անվանել, եւ իրենք իբրև թե խորհրդանշում են խաղաղությունը եւ կայունությունը։ Բայց չի ստացվում ոչ խաղաղություն, ոչ կայունություն, ինչպես կարող են ամրապնդել հիմա։
Այս այն որ տեսեք Ադրբեջանը միևնույնն է սպառնում է պատերազմով, բայց մենք տեսեք պատահական է արդյոք Նիկոլ Փաշինյանի այն մեսիջը, որ նա երկու օր է կրկնում է, որ մեկ կրակոց չի եղել։ Այդ չի եղել կրակոց, առանց կրակոց կգան ինտուն կմտնեն, ձեր բոլորի տները կմտնեն եւ Երևանը կգրավեն։ Բայց կարևորը պատերազմ չի լինի։ Այսինքն միևնույնն է իրենց հարող հանրության դեռևս եթե կա այդպիսի շերտ, որը հարում է իրենց եւ կրում այդ գաղափարը եւ կա բնականը որ պատերազմից հետո կա հա հանրության շրջանում այդ պատերազմի վախը։ Այս ուղերձները շատ լավ պրոյեկտվելու են արդեն ներքաղաքական դաշտում հանրության այս շերտերի վրա։ Եվ հետեւաբար Ադրբեջանը մի կողմից օգտագործում է Փաշինյանի լինելը եւ իր առաջ դրված խնդիրներն է լուծում, մյուս կողմից անուղակիորեն նաեւ ամրապնդում է Փաշինյանի դիրքերը, որովհետեւ ցույց տալիս որ կա պատերազմի սպառնալիք։ Եվ այս համատեքստում ինչի անում գործող իշխանությունը խիստ անհասկանալի է, խիստ անդրամաբանական է եւ ըստ էության որևէ կերպ այսօր պետությունը չի կատարում իր հիմնական գործառույթը, այն է սեփական քաղաքացու անվտանգության ապահովումը, սեփական սահմանների անվտանգության ապահովումը։ Եթե անդրադառնանք միջազգային այլ արձագանքներին, մենք չենք տեսնում նաև, որ գործող իշխանությունը գործուն քայլեր կատարի միջազգային արձագանք բերելու, Ադրբեջանի վրա միջազգային ճնշում բերելու։ Մենք տեսնում ենք մի քանի հեռախոսազրույցներ ՀՀԿ գործող նախագահի հետ, բայց տեսնում ենք, որ այդ հեռախոսազրույցը եւ Ադրբեջանի արտգործնախարարի եւ Հայաստանի արտգործնախարարի հետ է։ Մենք տեսնում ենք, որ ՄԱԿ-ում որևէ քայլեր չեն կատարվում։ Ֆրանսիայի նախագահն է խոսում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում գործընթաց սկսելու վերաբերյալ։ Հուշում եմ։ Այնինչ Հայաստանը պետք է լիներ նախաձեռնողը, խնդիրը բարձրացնողը, խնդրողը, որպեսզի ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրները անվտանգության խորհրդի նիստ հրավիրեն եւ քննարկեն հարցը, որ ՄԱԿ-ի անդամ երկրի սուվերեն տարածքի նկատմամբ տեղի է ունենում ոտնձգություն։ Մենք չենք տեսնում արձագանք, տեսնում ենք արձագանք, բայց անհասկանալի արձագանք Միացյալ Նահանգներից, որովհետև ընդամենը պետք քարտուղարության մամլոխոսնակը Թվիթերյան մի գրառում է կատարել, որտեղ շեշտը դրվում է նրա վրա, որ իրադարձությունները տեղի են ունենում դեմարկացիայի չենթարկված տարածքներում։ Այսինքն չի արձանագրում, որ Հայաստանի սուվերեն տարածքն է եւ Հայաստանի նկատմամբ տեղի է ունենում ագրեսիա։ Կոչ է անում դեեսկալացիայի եւ արձանագրում, որ դա տեղի է ունենում դեմարկացիայի չի ենթարկված տարածքներում։ Բայց Մենենդեսի արձագանքը գոնե ավելի հստակ է։ Այո, բայց Մենենդեսը կոնգրեսական է, այսինքն դա գործադիր մարմնի պետության արձագանքը չէ, դա օրենսդիր մարմնի արձագանքն է։ Եվ ընդհանուր առմամբ մենք չենք տեսնում, որ գործող իշխանությունները միջազգային հանրության հետ նորմալ հետևողական աշխատանք տանեն։ Արդեն նշեցինք, չենք տեսնում Ռուսաստանի հետ, չենք տեսնում, թե Ֆրանսիան տվեց այդ հնարավորությունը, ինչ ենք անում այդ հնարավորությունից օգտվելու համար, եւ կասկածելի ընդհանրապես կօգտվենք, թե ոչ հաշվի առնելով նախորդ փորձը, եւ Միացյալ Նահանգները նույնպես։ Եվ չենք տեսնում նաեւ ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահության արձագանք, որովհետեւ համանախագահությունը ինչ է դիտարկում այս խնդիրը դուրս Արցախյան հակամարտությունից, ինչու չկա արձագանք, թե սովորական նրանց ուշ արձագանքելու սովորույթն է։ Եվ չենք տեսնում արձագանք նաև տարածաշրջանի երկրներից։ Մենք հիշենք, որ Իրանը հայտարարեց պատերազմից հետո, որ մեր կարմիր գիծը Հայաստանի սահմաններն են։ Ուր է Իրանի արձագանքը եւ արդյոք Հայաստանի իշխանությունները այս երկու օրվա ընթացքում որևէ կերպ կապ են հաստատել Իրանի հետ եւ հորդորել են, խնդրել են, որպեսզի լինի արձագանք։ Եթե չեմ սխալվում, դեսպանի մակարդակով փորձել են իրավիճակի պարզաբանումներ տալ, ես առավոտյան ընթերցեցի այդ լուրը, որ դեսպանի հետ զրուցել են եւ ներկայացրել են տիրող իրավիճակը, բայց սա դեռ արձագանք չէ։ Արդյոք, այո, նույնը վերաբերում է Վրաստանին։ Այս իրադարձությունների ամենաթեժ պահին Հայաստանում էր Վրաստանի վարչապետը։ Եվ սակայն գործող իշխանությունը ոչ միայն չի բարձրաձայնում այդ խնդիրը, ոչ միայն տեղի է ունենում հանդիպում, որը կարծես ընդհանրապես իրականությունից կտրված, այդ խնդիրը չի բարձրաձայնվում, նույնիսկ Մամուլի ասուլիսի ժամանակ վարչապետը չի անդրադառնում այդ խնդրին, գործընկերոջ հետ հանդիպման ժամանակ չի անդրադառնում այդ խնդրին, եւ եթե գործող իշխանությունն է ձևացնում, թե ոչինչ չի կատարվում, ինչու պետք է Վրաստանը իր կողմից արձագանքի կամ ինքը առաջինը լինի ինչ որ քայլ անելու։ Հետևաբար մենք տեսնում ենք, որ գործող իշխանությունները թե երկրի ներսում, թե երկրից դուրս որևէ գործուն քայլեր չեն կատարում այս իրավիճակը կարգավորելու, այս իրավիճակից լուծում ստանալու եւ ադրբեջանցիներին դուրս մղելու համար սեփական տարածքից։ Ուղղակի անհասկանալի բանակցելը երկու օր եւ հետո դիմելը հապկին խորհրդակցությունների այսօրվանից սպառիչ եւ տրամաբանական քայլեր չէ։ Մեր զրույցի ավարտին ես թերևս կեզրափակեմ եւս մեկ մտավախությամբ։
Երբ որ ասում ենք բանակցություն, նշանակում է «տուր ինձ մի բան, ես դրա դիմաց քեզ կտամ մեկ այլ բան»։ Ես հիմա մտավախություն ունեմ, որ բանակցելով Սյունիքում Սև լճի տարածքի վերաբերյալ, մի գուցե կդրդեն իրենց հետ մղվել, բայց դրա դիմաց կտան այլ տարածք։ Այս րանից եմ ես վախենում։ Շնորհակալ եմ ձեզ մանրամասների համար, կշարունակենք հետևել իրադարձությունների զարգացմանը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք զրուցում ենք Հայացք վելուծական կենտրոնի տնօրեն, միջազգայնագետ, քաղաքագետ Աննա Կարապետյանի հետ։